Gracias.
4 կարևոր կետեր եմ ուզում առանձնացնել, թե ազատագրող կրթության արդյունքում մենք ինչ պետք է լինենք կամ ինչ պետք է դառնանք։ Ես կարծում եմ, որ նախ եւ առաջ կարևոր է, որ ազատագրող կրթության արդյունքում մենք կարողանանք անել իրականացնել ինքնավերլուծություններ, հասկանանք, թե որն է մեր դերը, ով ենք մենք, սահմանենք մեզ, հա, դա շատ կարևոր է, եւ գիտենք մեր փորձից ելնելով, որ ներկա կրթական շրջանակները եւ ներկա կրթական միջավայրը հնարավորինս բոլոր ձևերով եւ մակարդակներում սահմանափակում են, այն շատ կարևոր է, որ ունենանք հնադատական մտածողություն, դրա մասին չեմ ուզում շատ խոսել, դրա մասին շատ եմ խոսում, եւ ամենակարևորը, որ մենք լինենք կրթությունը մեզ թույլ տա լինել ինքնակառավարվող, այսինքն մենք այնքան հզոր լինենք ներսից, այնքան վստահ լինենք, որ մեզ ուրիշ այլևս չկարողանա կառավարի, եւ մենք ինքներս մենք փորձենք մեզ կառավարել։ Ես կարծում եմ, որ ազատագրող կրթությունը պետք է տա գիտելիքներ անպայման, հնդություն եւ անպայման սոցիալական կապեր, որի օգնությամբ մենք արդեն կկարողանանք ավելի շատ կողմնորոշվել եւ իրոք իրականացնել։ Այսինքն կրթությունը քաղաքական է, կրթությունը քաղաքական միջավայր է, եւ մեզանից մինչեւ հիմա Հայաստանի գողացել են այդ քաղաքական միջավայրը։ Հիմա փոխվել է իրադրությունը, եւ կարծում եմ, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի հետ վերադառնանք եւ կրթության միջավայրը քաղաքականացնենք, բայց ոչ կուսակցականացնենք։ Դրա մասին են ենք շատ խոսել։ Երբ որ ես ասում եմ կրթությունը ազատագրող է, ուզում եմ երկու կոնկրետ բաների, հա, առադառնալ։ Ինձ համար կարևոր է, օրինակ, կրթությունը ազատագրող է, երբ որ մենք, օրինակ, հնդատական բանավեճի մեջ ենք մտնում մեր անցյալի հետ, այսինքն այն փաստերը, որ մեզ, հա, նրան փոխանցել են անցյալից, մենք փորձում ենք չհաշտվել եւ հարցեր տալ այդ անցյալին, ասել, որ այն միգուցե այսպես չէ, դա առաջին ինձ համար շատ կարևոր, մենք սկսենք այդ ուղղությամբ մտածել։ Ես օրինակ իմ ուսանողներին փորձում եմ ավելի շատ պրովոկացիաների ձևով, հա, այսինքն երբ որ սկսում են ֆիքսված գիտելիք ասել անցյալի ինչ-որ մի ուղղության մասին կամ ինչ-որ իրադրության մասին, ես հարցեր եմ տալիս, ասում եմ, բայց իրոք այդպես էր, հա, բայց պիտի նայենք ով էր գրել, հա, այս ինչ մոտիվացիաներով էր գրված, օրինակ պատմությունն է այդ կետը։ Եվ երկրորդը շատ կարևոր է, որ ապագային նայելիս մենք չվերարտադրենք միայն ներկան, հա, այսինքն միայն ներկա կարուսներ շրջանակներում չմտածենք ապագայի մասին, այլ ապագայի մասին մտածենք ավելին, քան կա ներկայում, ու կարծում եմ, որ սա նաև շատ կարևոր ազատագրող պրակտիկա է, հա, որ մենք պետք է անպայման ինչ-որ ձևով փորձենք շարժվել այդ ուղությամբ, և ես միշտ էլի իմ ուսանողներին երբևէ տեստային աշխատանքներ չեմ տալիս, դադարել եմ տեստային աշխատանքներ տալիս, և փորձում եմ ավելի շատ այնպիսի միջավայր ստեղծել, որ իրենք մտածեն, ստեղծագործեն, որովհետև մարդը երջանիկ է, երբ ստեղծագործում է, մարդը միշտ դա երջանկացնող, ազատագրող պրոցես է, երբ մարդը ստեղծագործում է։ Վերադառնալով ազատագրող միջավայրին, հա, կամ ավելի շուտ, եթե ես խոսեմ ներկա իրադրության մասին, հա, ուսանողական շարժումները, ուսանողական շարժման արդյունքում ես ինչ կուզենայի տեսնել կամ ինչպիսի շարունակություն ես կուզենայի տեսնել, ես կուզենայի շատ, որ իհարկե փողոցը կարևոր է, փողոցը միշտ շատ կարևոր գործիք է, հանրային ակտիվության և քաղաքական միջամտության գործիք է, բայց նաև շատ կուզենայի, որ ոչ միայն փողոցի, այլ տարբեր մակարդակներում մնա այդ ներգրավվածությունը, և ներգրավվածությունը լինի համագործակցություն ուսանողների միջև, այսինքն ես անընդհատ դեմ եմ որևէ տեսակի լիզվության, ես ավելի շատ կողմ եմ, որ հավասարություն լինի և արդարություն, և անհատները, ուսանողները ավելի շատ համագործակցեն միմյանց հետ, քան ինչ-որ տեսակի, հա, հորիզոնական ինչ-որ կառուցվածք լինի։ Երկու շատ կարևոր կետ ցանկանայի տեսնել ուսանողների շրջանում, առաջինը երկխոսություն, հա, երկխոսություն ուսանողների իրենց միջև, հա, տարբեր շերտերում, բայց նաև օրինակ ուսանողներ հասարակական կազմակերպություններ երկխոսություն, ուսանողներ լրատվական միջոցներ, հա, ուսանողներ այլ երկրի ուսանողներ, այսինքն բոլոր հնարավոր բնագավառներում
լավ կլինի, որ ավելի շատ քննադատությունը կարևոր է, բայց նաև երկխոսությունը առավելապես կարևոր է, որպեսզի ուսանողները նաև և իրենք ինչ-որ բան վերցնեն և ինչ-որ բան փոխանցեն։ Ինձ համար ամենակարևորը թերևս ցանկացած քաղաքական մասնակցության մեջ ինքնակրթությունն է նաև և անձնական աճը, որ ես ինքս եմ եղել ակտիվիստ պապականի երկար ներգրավաշնային տարբեր տեսակի քաղաքական, քաղաքացական շարժումներում և տարիների ընթացքում համոզվել եմ, որ ինքնակրթությունը քո վրա աշխատանքը միշտ ամենակարևորն է։ Եվ շատ կարևոր է, որ ուսանողները, այսինքն միայն բուհական շրջանակներում տրված բովանդակությանը չապավինեն, այլ իրենք փորձեն դերակցուցիչ տարբեր տեսակի հարթակներ ստեղծեն, տարբեր տեսակի մասնակցություն ունենան, հա, օրինակ մենք մի ժամանակ ինչ-որ ընթերցանության ակումբներ ունեինք, հա, ապա քաղաքականացում
անցումից անցում կատարեցինք ապահովսարական անցում։ Իսկ եթե ավելի կոնկրետ գործադիր վերահսկողության եւ քաղաքական հատկապես կառավարման համակարգում։ Ուղղում ենք, ասում ենք, այո, քաղաքական անցում, բայց կային համակարգեր, որտեղ դա ավելի հստակ ժողովուրդն էր, հա, ուղերի պարագայում դրան կառավարման համակարգեր։ Սա եւս ընդունված որպես խնդիր եւ պետք է պայքարել։ Պայքարում ենք վերբալ տեսքով, բայց իրականում մենք փոխվում ենք փոփոխություններ, օրինակ օրենքում, որը ելի կարողանում է շատ այսպես ասած հարթ ձևով շարունակել գործադիրի եւ վերահսկողության այդ վերարտադրումը։ Եվ եթե մենք ծանոթ ենք թեկուզ լսարանը բարձրագույն կրթության մասին օրենքի նախագծին, առաջին մասը, որը ներկայացված էր հանրության եւ որտեղ հանրությունը կարող էր նաեւ գրառումներ կատարել եւ առաջարկներ կայացնել, իրականում ուսք գնում էր, որ այո, քաղաքական համակարգում, կառավարման համակարգում այլևս քաղաքական ներկայացումներ եւ բարձրաստիճան պաշտոնաներ չպետք է ներկայացվեն։ Բայց այն որոշումը կառավարության կողմից ներկայացված նախագիծը, որը անցկացվեց եւ ընդունվեց կառավարության կողմից, բոլորովին այլ տարբերակ էր։ Տարբերակ երկրորդում մենք տեսանք, որ հանրային ուղերի կառավարման խորհուրդը արդեն պետք է հաստատվեր վարչապետի կողմից։ Երևանի պետական համալսարանի դերում էր այդ դեպքում առանձնահատուկ կարգավիճակ, որի մասին իհարկե ոչ մի ապել ինֆորմացիա չկարող ենք հասկանալ, այդ ինչ կարգավիճակի ու կարգավիճակի առանձնահատկությունների մասին է։ Եվ երրորդ, արդեն երբ որ ինքնացավ ազգային ժողովի լսումներ, այդտեղ ավելացումներ եղան, որ կարելի է նաև, եթե կառավարման խորհրդի կազմից օրինակ կապված 10 դեպքում, եթե կառավարման խորհրդի 10-21 քաղաքական խորհրդից կարող է լինել, եւ երկրորդ 10-ից ավելի դեպքում արդեն երկու։ Այսինքն իշխանությունը կարողանում է օրենքով արդեն անցկացնել այն եւ օրենքով հաստատել, ինչը այսպես ասած այդ բանը դվում էր դիմումը։ Բայց միևնույն ժամանակ, եթե մենք ունենք քաղաքական ճնշում չէ, քաղաքական ներքի վերահսկողություն ցանկացած կրթական ոլորտում, խոսք այնտեղ չի կարող գնալ ակադեմիական ազատության մասին։ Խոսք կարող չի կարող գնալ որևէ գաղափարախոսության, որը դեմ կարող է լինել։ Եվ հետաքրքիր մի բան, որ նույն բարձրագույն կրթության մասին օրենքի նախագծում քննադատական մտածողության մասին որևէ միտք չկար։ Եվ երբ որ հետազոտողները եւ ոլորտի փորձագետները եւ դրա շարունակությունը ավելի հաշվում են շատ ճիշտ, առաջարկ կատարվեց, որ քննադատական մտածողությունը պետք է այնտեղ ավելացնել, որպես կետ, որպես ցանկացնել ուսանողների մոտ։ Եվ դրան հակառակ կար քաղաքացիական դասիրակության մասին, մանկավարժության մասին եւ կարող հայրենասիրության մասին։ Ռազմահայրենասիրական դա հաջորդ ծրագիրն է։ Եվ որ փորձագետներն ու մասնակիցները գրքին գրառումներ կատարեցին եւ ասացին, որ գիտեք, հայրենասիրությունը շատ չեն կարող ասել հակասական, բայց աբստրակտ երևույթ է։ Իմ հայրենասիրությունը կարող է բոլորին տարբերել ձեր հայրենասիրության տեսանկյունից։ Քաղաքացիական դասիրակությունը բավականին դժվար է սահմանել, որտեղ մեկ երևույթի նկատմամբ մի քանի դիրքորոշումներ կարելի է ունենալ։ Եվ վերջապես շատ կարևոր բան, տարիներ շարունակ դասախոսի եւ ուսանողի վրա դրվել է մի պետք, որ դասախոսը ընկալվել է մանկավարժ։ Վաղուց 18 տարեկան ցանկացած անձ, որ արդեն ուսանողը դադարել է մանկալինելուց, եւ դասախոսը դադարում է նաեւ վարժեցնելուց իրականում։ Դասախոսը կարող է լինել դա ուսուցանող, կրթող, որպես մոդել, բայց դասիրակություն։ Եվ սա տարիներ շարունակ իրականում չարաշապել է, շահարկվել է, եւ հենց նաեւ դասախոսների միջոցով փորձել են որոշակի ռոպագանդա իրականացնել, գաղափարախոսություն տարածել, մտքեր իրականացնել։ Եվ սա, այսինքն, քաղաքական այս ոլորտում մենք ունենք մի կողմից մանկավարժներ, որոնք պետք է հայրենասիրություն դասիրակեն բուհերում, հայրենասիրական եւ քաղաքացիական դիրքորոշում դասիրակեն, իսկ կողմից մենք չունենք ակադեմիական ազատություն եւ ակադեմիական բարեվարկության բոլոր կանոնները կարող են խախտվել։ Եվ երբ որ մենք ասում ենք ակադեմիական բարեվարկություն, դա բառը հնչում է բավականին լավ՝ վարկ եւ բարոյական, բայց իրականում խոսքը ավելի լավ, հա, երևույթի մասին է։ Դա կարող է լինել չափանիշներ, չափորոշիչներ, սկզբունքներ եւ վերջապես նորմատիվ ակտեր, որոնց ամբողջությունը թույլ է տալիս, որ կրթական համակարգում մարդը, այսինքն դա կարող է լինել օրինակ կրթության շահառու ուսանողը, կամ այլ շահառուների կողմեր, պրոֆեսոր դասախոսական կազմ, արչական կազմ, համագործակցող ուսանողների ազոր մարմին, կառավարման մարմին, որպեսզի կարողանան իրենց գործունեությունը ծավալել ամենալավ, ամենաարդյունավետ ձևով, առանց կորուպցիայի մեջ շահարկելու եւ առանց
արվեստի շահերի բախման։ Այս փաստը եւս չի ստացվել տարիներ շարունակ։ Ինչ է նշանակում շահերի բախում։ Երբ որ օրինակ դասախոսը դասավանդում է իր կոլեգայի երեխային կամ ղեկավարում է նրա դիպլոմային աշխատանքը, դուք արդյոք այստեղ կարող եք խոսել ակադեմիական կրկին ազատության եւ որակի մասին։ Երբ որ տարիներ շարունակ միտքը կառավարվում է, որակը գնալով նաեւ վերահսկվում է եւ որակի անկում իհարկե այստեղ է լսում։ Խնդիրը եւ այս հետազոտությունները, որոնց մասին ասում է դեռ 19 թվականին, հա, հետազոտությունը կատարվեց, հետո փաստելով որ մենք ունենք մեկ շատ կարևոր խնդիր, որից այսպես թերերի համ գալիս են մնացած բոլոր խնդիրները։ Ազատագրումը ստիս նախ եւ առաջ պետք է սկսենք ուղերի կառավարման խորհուրդներից, ազատելով ուսակցականացված լինելուց եւ տարբեր համակարգում, այդ թվում կան անեկդոտալ համակարգում, որ ուսանողական խորհուրդները եւս հիմնականում բաղկացած են նաեւ այն անձանցից, որոնք այս կամ այն ուսակցական անդամ են, բայց այստեղ մենք չենք կարող իհարկե ստիպել այս մարդուն դինել կամ չլինել որևէ ուսակցության անդամ, բայց պետք է համենայն դեպս որևէ մեխանիզմ շակի, որ այս անձը իր մասնագիտական գործունեության ժամանակ չպետք է մեկ պրոպագանդա կամ բաղապրոպոզիցիոնը գործածի իր մյուս գործունեության մեջ։ Սա է հիմնական խնդիրը, եւ եթե մենք սկսենք դրանից հետո մենք արդեն իհարկե հուսով ենք կազատվենք մանկավարժ ասված այդ դրից, որ ուսանողի եւ դասախոսի վրա է դրվում, եւ նաեւ կանրապետել մյուս ակադեմիական ազատությունն ասված ակադեմիական բարեկարգությունը։ Ինչ վերաբերվում է ուսանողներին, տարիներ շարունակ եւս ուսանողը դիտարկվում է որպես մի երևույթ, շատ հայտնի այսպես 60-ականների վերջ 70-ականներում սկիզբ Պաուլո Ֆրայերը իր հայտնի է Pedagogy of Press ճշվածների pedagogical մանկավարժություն ասվածը, շատ լավ նկարագրում է, թե ինչպես է դիտարկվել տարիներ շարունակ ուսանողը։ Դա դատարկ տարայ էր կամ բանկային մոդելով, որտեղ նա միշտ դատարկ է եւ դեպոզիտը ուսուցիչի անդամ դնում։ Շատ пассив ձեւով։ Բայց իրականում դասախոսը եւ ուսանողը պետք է գտնեն համագործակցային լուր, միմյանց համաշերտերով, եւ ուսանողը պետք է մասնակցի գիտելիքի ստեղծման, ոչ միայն գիտելիքի գիտելիք ստանալու, այլ գիտելիքի ստեղծել, որտեղ գիտելիքը ինքնին բացարձակ ճշմարի երևույթ չէ։ Եվ սա իրականում նաեւ կանրապետի ուսանողների մոտ իրենց իրավունքը, եւ ես շատ կուզենամ նաեւ որ օրենքով լինի մի մարմին, դա կարող է ներշի դեմ ուսանողների եւ դասախոսների իրավունքների պաշտպանության մարմին կամ հենց պաշտպան, որտեղ մենք երկար խոսում ենք ուսանողների եւ դասախոսների իրավունքից, որը լավագույն դեպքում ամբողջ կանոնադրության մեջ է դրված կամ օրենքում սահմանված է, բայց թե որտեղ պետք է ուսանողները կարողանան պաշտպանել եւ դասախոսները պաշտպանել, այդ ամ ես բավականին հանհայտում եմ։ Եթե նաեւ այս մարմինը շարունակի կամ այս մեխանիզմը շարունակի, ուսանողները այն տեսական մասից, որ դիտակցում են այոնեն իրավունք, նաեւ կկարողանան պրակտիկ նաեւ կիրառել այդ իրավունքը։ Եվ իրավունքի զուգահեռ այնտեղ գալիս է ինչը՝ ազատությունը։ Ունեմ իրավունք, ունեմ նաեւ ազատություն դա կիրառելու։ Ուսանողները, որոնք արդեն կարողանում էին ուսանողական ակտիվիզմով դրսևորել իրենց դիրքորոշումը, եկել էր մի բան, որ այն տեսական մասը, որ իրեն գիտեն եւ կիրառելի չէ բուհի ներսում, ունեմ իրավունք, բայց կիրառելի չէ, ոչ ոք չի կարողանում պաշտպանել իրավունքը։ Դուրս են գալիս սպակի փողոց պաշտպանելու այն, ինչը իրենցն է։ Մենք չենք ասում իրենց պահկանում է, բայց դա յուրաքանչյուրիս անտարելի դրված է։ Եվ դա ուղղակի շնորհ չէ, որ մենք նստած տեղերս պետք է կան ասեն, այո, սա է կյանք հավատացում, այլ իրականում դու պետք է դրան հասնես, դու պետք է նվաճես եւ պետք է պատրաստ ես իրավունքը վերցնելու եւ ազատությունը վերցնելու, որովհետեւ նույն այդ հենց գրքի մեջ, որի մասին ասում եմ, եթե ճանաչ եք, եթե ոչ շատ հետաքրքիր ենք այսինքն գալիս են պատ, որ մարդ ինքը պատրաստ է լինում իր ձեռքը վերցնել եւ պրակտիկորեն իրարել այն, ինչը միշտ ասվել է, որ դու ունես, բայց ինքը երբեք չի ստացել։ Երևի թերևս այսքանը, եւ եթե հարցեր, ես հուսով եմ հարցեր կլինեն, արդեն ավելի ակտիվ կքննարկեմ։ Շնորհակալություն։ Դավիթ, որպես ԵՊՀ-ի նախաձեռնության անդամ, նախաձեռնող, ինչ փուլում է այսօր նախաձեռնությունը, այսինքն ինչ խնդիրներ ունեք ձեր առջև դրած ու ոնց եք պատկերացնում դրանց։ Շնորհակալություն հավելի համար։
հեղափոխությունից հետո ունենք մի քանի փոփոխություններ, այժմ մոտավորապես 13 համալսարաններ եւ քանի կարգավիճակներ, բացի դրանից Գյումրու ուսխորհուրդը ուսխորհուրդն է համալսարան, բայց այստեղ դեր համագործակցում են, եւ ուսխորհուրդի նախագահը եկել հանդիպման ներկա է։ Իջևանում այսօր քննարկում է դեր ունեցել, հետեւ հետ կապված մենք պետք է գնայինք, ուղղակի չհասցրեցինք գնալ, բայց ունենք պայմանավորվածություն, որ պետք է քննարկենք հայաստանի փոքրի փոխանակում։ Հիմա մենք երկու հանդիպում ենք մեծ ունեցել հայաստաններով, որոշել ենք առաջին հանդիպման ժամանակ ներկայացրեցի ուսանողների հիմնական խնդիրները, ավելի սպոնտան կերպով, իսկ երկրորդ ժամանակ արդեն թղթերի վրա հանձնեցին էլեկտրոնային տարբերակը կա, ու մենք հիմա փորձում ենք հասկանալ, որքանով են այդ խնդիրները համընկնում իրար հետ, ու ընդհանրապես օրինակ նշվեց ակադեմիական ազատություն կամ ուղղակի ինքնակառավարում կամ ռեսուրսների կառավարման թափանցիկություն, ռեսուրսների արդյունավետ ծախսը, այսինքն ինչպես են այդ խնդիրները մտնում այս հիմնական խնդիրների մեջ։ Դրանից հետո կարևոր է հասկանալ, թե այդ խնդիրները լուծման, ինչպիսի մակարդակում պետք է տեղ ունենք, ունես դիր բարձրագույն կրթության օրենքով ղեկավարության որոշումով, թե կան խնդիրներ, որ օրինակ հենց փուհի ներսում կարող են լուծվել, օրինակ ձուկային թուղթը պարզվեց բոլոր համալսարաններում այդ խնդիրը կա ու լուծվում ապրեց, ուղղակի ներքին համալսարան լուծվում, բայց պետք է միշտ հետևողական լիներ, հիմա հիմա այդ փուլն է հեստատների, որոշել ենք նաև ամեն հեստատից համալսանի, որպեսզի այդ մեծ հանդիպումները պետք է ամեն շաբաթ երկի տերուշով, եվ այդքան արդյունավետ չեն լինի արդեն, փուհերի հեստատները պետք է ունենան բարձր ինքնավարություն, իրենք ներսում պետք է որոշեն ինչպես պետք է լուծեն ինչ-որ խնդիր, ունեք թերևեմիզին, երբ որ կազմակերպեց կոնսերվատորիան դնաց նվագեց, դա ամբողջովին իրենց նախաձեռնությունն է, բայց համակարգողների թիմ պետք է ձևավորվի, որ ավելի պարբերաբար կհանդիպեն իր հետ, ու այդ համակարգողների թիմ չպետք է ներգրաված լինեն, օրինակ մի համասեր, օրինակ մի հոգի, պարբերաբար կարող են փոխվել, հետո ընթացքում արդեն կառուցվածքի ներումն աշխատանքը կբերի կառուցվածքի, մենք հիմա չենք ուզում չոր կառուց պարտադրել, հետո չստացվի, այլ հնարավորինս ինքը ազատ լինի, քանի որ ուսանողական է, ու ազատությունը գլխավոր հաջողության գրավական է։ Հիմա ընդհանրապես հայաստանի իրավիճակը այնպիսի։ Բայց իսկ մի հարցը ես ասա, այդ միայն ընդգրկված են ուսանողները, թե նաև դասախոսի, սա հատուկ է լի, այդպես որոշված, որ միայն ուսանողները պետք է ներգրավվեն։ Չէ, մենք ԵՊՀ-ը հեստատվում է, Երևանի պետական համալսարանը հեղափոխությունը, եթե չսկսել, մենք պլանավորում ենք արդեն դասախոսների հետ քննարկում ունենալ, որտեղ իրենց կողմից մեծ հարցերգանք կա, ու այդ ներգրավում միանշանակ պետք է դեր ունենա, իհարկե մենք կցանկանանք, որ դեր ունենք, քանի որ մենք ունենք շատ ուշ խորհրդատվության կարիք, ունենք նաև խնդիրը իրենց կողմից նայելու հարց, ու դասախոսներն էլ շատ մոտիվացված են, ու իրենք էլ մասնակցեն քննարկումներին, ու անցած քննարկումն իրենք եկել են։ Հիմա այստեղ մի հատ ուրիշ խնդիր կա արմյունությունների հետ կապված համալսարանների, այն ինչ որ տեղի ունեցել ուսանողներում, այսինքն ուսակցականացումը տեղի ունեցել, կամ նույնիսկ ուսակցականացում չէ, բայց ոնց արդյունավետ աշխատանքի հարթակում այնքանով կողմը բացվել, որ ինքին ուղղակի չի աշխատում, այդ նույն խնդրի մասին դասախոսներն են, այսինքն կամ պետք է մտածել, որ պետք է ձևավորվեն ալտերնատիվ արմյունություններ, կամ եղած արմյունություն պետք է տեղում փոփոխություններ, այդ դասախոսների հետ կապը միանշանակ մենք ուզում ենք ամրապնդենք, ու առանձին քննարկումներ նաև դասախոսների հետ պետք է սկսենք։ Բարի, շնորհակալություն, քանի որ ես կրթական
մի մասնակից չեմ, այլ ավելի շատ անցում էին գործընթացների եւ քաղաքական գործընթացների փորձեր, քաղաքական հաստատման, քաղաքական խնդիրների եւ քաղաքական գործընթացների շուրջ ավելի շատ խոսել մինչ այդ, ձեր սկսած ամենասկզբին հարցվեցիք ցանողության նվիրաբացության մասին, հեղափոխության եւ շարժման մեջ գտնվում փոքր այդ մասով, ծավալվել տարանդարան մեր ու թեմայի։ Ուրեմն մեր իրականությունում, դե եւ ոչ միայն մեր իրականությունում, այլ արևմտյան լրատվականների մեջ շատ հաճախ հեղափոխությունը մեր մոտ վերակվում է որպես երիտասարդության հեղափոխությունը, smells like teen spirit եւ այլն եւ այլն։ Ինձ համար այս ձևակերպումը ինքնուսով ինքը մի քիչ վատ ուսումնասիրության արդյունք է։ Ինչի՞։ Որովհետեւ սա ոչ այնքան երիտասարդության հեղափոխություն է, որքան քաղաքացիական հասարակության հեղափոխություն է։ Ուղղակի մեր մոտ շատ օբյեկտիվ պատճառներով քաղաքացիական հասարակության 90% երիտասարդներ են։ Եթե դրա պատճառով ինքը կողքից թվում է որպես երիտասարդության հեղափոխություն, բայց ինքը ըստ էության իր շարժիչը, թափքը, ամբադորը, ամեն ինչ այս հեղափոխության մեքենայի մեջ բաղկացած է քաղաքացիական հասարակությունից։ Եվ ձեր նշած օրինակի համար փողոցի պայքարը, տեսեք, ինքը հրաշքով չէ կարող առաջանալ, այսինքն ինչու 2008-ին էս ամենը չի եղավ, որտեղ 2008-ին մեր քաղաքացիական հասարակությունը համատած է սովանի հետ բոբիկ էր։ Մեր եվրոպացի գործընկերները իզուր չեն ասում, որ արևելյան գործընկերության երկրների մեջ թերևս ամենակայացած քաղաքացիական հասարակությունը հենց Հայաստանն է։ Նրանք իզուր չեն ասում, որ քաղաքացիական հասարակության ինստիտուտների կայացվածության ու զարգացվածության առումով Հայաստանը այս շրջանակում մի քան առաջնահերթ գործ։ Այս ամենի չէ վերեց արդյունք, որ հեղափոխությունը տեղնոցա ոչ թե քաղաքական ուժերի քաղաքական ուժքան, որը կազմակերպում էր անշուշտ, խոսքը հանձինս Նիկոլ Փաշինյանի մասին է, բայց ինչպես ասացի, ամբողջ շարժիչը դա ոչ թե քաղաքական երիտասարդություն, այլ քաղաքական կուսակցությունների երիտասարդություն, քաղաքական կուսակցությունների անձնակազմ, այլ քաղաքացիական հասարակություն էր։ Սա որպեսզի մենք ֆիքսենք։ Հիմա քաղաքական կարգավորումների մասին, ես եւիթե հերրից սկսեմ։ Իմ կարծիքով քաղաքական խնդիրեր մեր մտքրության համակարգում կրթական համակարգի պերիֆերիալացումը եւ օսգաուտային ուրեմն դիսկուրսի մեջ ծավալումը։ Սա թերևս ոչ միայն Հայաստանն է բնորոշ, սա հետ սովետական պետությունների մեծ մասին է բնորոշ, մի քանի սկան որ այդ դիսկուրսից կարողացել են դուրս գալ, բայց Հայաստանը այնտեղ շատ ու շատ խորը այսպես նստած է։ Ու դա ուրեմն գործող իշխանությունների գործող նախկինում գործող իշխանությունների նախկինում կայացած համակարգի շրջանակներում քաջալերվում էր, այսպես ասենք, հա։ Այդ հատկապես դա օրինակ Երևանի մարզերում ռուսնա մեր տերը այս ձևաչափը, որը որ չգիտեմ դպրոցական հասակի երեխային դասատուն արդեն սովորացնում էր, այսինքն այս խնդիրները, որոնք որ իմ անկարող շատ լուրջ են եւ կապ ունեն պետականության հիմնադրույթների հետ, ու դրանք ամբողջովին ներմուծված էին կրթական համակարգի մեջ եւ բերում էին այդ ուրեմն ոսկաղային դիսկուրսի շարունակությանը։ Հաջորդ խնդիրը կոռուպցիան է։ Ուրեմն քաղաքական ոլորտում, ինչպես եւ Հայաստանի բոլոր ոլորտներում կոռուպցիան բրգաձև է։ Այսինքն ինչու օրինակ համար Հայաստանում շատ եւ շատ օրինակ արաբական երկրներից կոռուպցիայի համակարգը տարբերվում, որովհետեւ դա կա այսպես ուրեմն զուգահեռ կոռուպցիայի դրսևորում, այսինքն որ ամեն համակարգում իրենց անկախ կամ կոռուպցիան դրսևորումներ եւ կա բրգաձև, մեղու դասական բրգաձև կոռուպցիա, այսինքն ամեն մակարդակի պետական ծառայող կամ ինչ-որ պաշտոնյա եւ կոռուպցիոն որևէ քայլ էր դիմում, նա հարկ էր վճարում սև սխեմաներով վերել։ Այսինքն որևէ առանձին ոլորտում կոռուպցիայի դեմ պայքարը անիմաստ էր, քանի դեռ չի ապամոնտաժվել համակարգի կենտրոնը բուրգը, առանձին ոլորտային կոռուպցիայի դեմ պայքարը դա իշխանապետություն էր։ Հիմա երբ որ մենք այդ եւ ինչու է սա հենց հեղափոխություն, ինչու է մեզ դեպի փորձանացնում հեղաշրջումը, որտեղ Հայաստանը իրականում համակարգը փոխվել։ Այդ համակարգը դեկլարացված չէ, այդ համակարգը չուներ այսպես օրինական եւ իրավական տեսք, բայց ինքը համակարգ էր, ինքը քրեա օլիգարխիկ համակարգ էր։ Հիմա ինքը այս համակարգը ապամոնտաժվել է մեն բոլոր ոլորտներում եւ այդ թվում կոռուպցիա կրթության ոլորտում ունենք ռեալ հնարավորություն պայքարելու, արդյունավետ իսկականից պայքարելու կոռուպցիայի դեմ։ Եվ թերևս ես ինչքան հասկանում եմ, մեր նորանշանը կրթության նախարարը փորձելու է, փորձում է ավելի ճիշտ արդեն այս ուղղությամբ շարժելու, եթե դրամահավաքների դեմ պայքարը կարող է հանդիսանալ առաջին քայլը, թեկուզ փոքր քայլը այս ուղղությամբ։ Հաջորդը թերևս կրթության թեր ֆինանսավորումն է, դա ուզում եմ ասել, բացառապես չեմ անում, որ այս խնդիրը կարող շատ դուրջ է այդ խնդիրը Հայաստանում, բայց իմ կարծիքով կրթության թեր ֆինանսավորումը Հայաստանում ունի ոչ միայն օբյեկտիվ պատճառներ, այլ նաև սուբյեկտիվ։ Կիսա ազատ պետության ղեկավարությունը ձեռք չի տալիս, կիսա ազատ պետության ղեկավարությունը պետք չէ կրթված, իսկապես կրթված, քննադատող, այլ քննադատական մտածելակերպ ունեցող ուրեմն հասարակություն։ Եվ
իմ ընկալումը, իմ ուրեմն վերլուծածով կրթության թե ֆինանսավորումը նաև ուներ որոշակի սուբյեկտիվ երևույթներ մեջ։ Այսինքն բյուջեի եւ ծախսերի մասի որոշման մեջ նաև սուբյեկտիվ պատճառներով, ոնց որ այն պատճառները, որոնք որ նշեցի, տերոնն նաև կրթության արեստական թե ֆինանսավորում։ Հաջորդը դե գիտելիքա հեն կրթության համակարգից անցում հմտություն եւ կարողություն փոխանցող համակարգի, թեևս սա նույնպես ինչքան որ օբյեկտիվ պատճառներ ունի, ունի լրիվ նույն սուբյեկտիվ պատճառները, որոնց մասին արդեն խոսեցի, սրա գործիքա կազմել ինձ համար բավականին հստակ է, այդ պետք կարելի մեթոդոլոգիայի փոփոխություն, այդ պետք կարելի ուրեմն կադրերի փոփոխություններ, մարդիկ պետք է կրթական համակարգներ գրավեն, որոնք իմ տեսածով այսօր Հայաստանում կան ու իրենք քիչ չեն, որոնք ունակեն եւ կարող են նման ձևաչափով կրթություն տալ։ Հա, եւ այսպեսի մի ուրեմն մտահղացում, չգիտեմ, դա այս պատճառով արդեն իրականացվում է թե չէ, մասնագիտական հանձնաժողով պետք է ստացվի կրթության նախարարինից, որը կլինի ոչ միայն համակարգում նախկինում աշխատած կամ աշխատող մարդիկ, եւ ոչ միայն Հայաստանում հայաստանցի մասնագետներ, այլ նաեւ սրա մեջ կարող են ներգրավել արտասահմանցի մասնագետներ, որոնք որ պրակտիկ ժամանակացույցի մեջ տեղավորվող առաջարկություններով պարբերաբար պետք է հանդես գա Հայաստանում կրթական համակարգի բարեփոխումների ռազմավարություն եւ հետագայում նաեւ պլան տարեկանը, ինչ որ sense պլաններ մշակելու այդ ամենը չէ իրագործելու համար։ Ես ճիշտ ասած մի փոքր մտահոգություն ունեմ, երբ որ այս ամենին չէ դառնում հասարակական լայն շրջանակների քննարկման կամ անգամ նույն ուսանողների նույն համակարգի շահառուների քննարկման առակա, իհարկե քննարկումը շատ ողջները քննարկումը ողջների ինքնակրթության տեսանկյունից, բայց իմ ընկալման կրթական համակարգը, ինչպես օրինակ ֆինանսների համակարգը կամ պաշտպանական համակարգը, կը բավականին մասնագիտական ուրեմն որակավորումներ պահանջող համալիր է, որի բարեփոխումների ուրեմն պլանների մշակման գործառույթը պետք է ստանձնեն մասնագետները։ Եվ դա պետք է արվի օր առաջ։ Ու իմ կարծիքով դրա մեջ պետք է ներառվեն նաև արտասահմանցի մասնագետները, որովհետև օրինակ եմ արում ենք 90-ականներին, երբ որ Հայաստանը տեսական վերակառուցում ենք անում, ես ամեն մամուլը սխալել, որ մենք դրսից որևէ մասնագետ, լուրջ մասնագետ ու բարձր պաշտոնով այդ մասնագետ չհրավիրեցինք այս գործը կազմակերպելու։ Իստեղում այդպեսի փորձ ուղղակի չկար։ Հիմա ունենք իհարկե փորձառու մասնագետներ, բայց ինչպես ասում եմ, ինքը աշխատ պարտասանացի մասնագետները մեզ մենք օգնեն։ Եվ վերջում ընդհանրապես մեկ ուրեմն կոմենտ, հա, եթե կարելի է, հարաբերական խոսակցության եւ դրա ուրեմն ներկայացուցիչների մասին կրթական ոլորտում։ Այսինքն պարբերաբար նշվում է որտի քաղաքականացվածության, քուսակցականացվածության մասին։ Իմ կարծիքով, եւ սա ես թե որպես քաղաքագետ եմ ասում, թե որպես անցումային հասարակության մասնակից, հանրապետական քուսակցությունը ինքը քաղաքական ֆենոմեն չէ։ Ինքը քաղաքական իրողություն չէ, ինքը դաթարել էր քաղաքական իրողություն լինելուց, որովհետեւ Հայաստանում վերջին 7-8 տարիների ընթացքում քաղաքական գործընթացներ դաթարել են, Հայաստանում գրում են ալ գործընթացներ։ Եվ հիմա խոսել ապակուսակցականացման կամ ապակհաղակականացման մասին քաղաքական գործիքներով կամ ասելու դե հիմի թե կուսակցական էին, բայց ուսորդի ղեկավարները, հա, բայց պետք է իրենց ուղղակի գործարանները չխառնեն կուսակցական գործնեությանը, չէ, հանրապետականը կուսակցություն չէ, հանրապետականը ներգրաված մարդիկ չէին զբաղվում կուսակցական գործնեությամբ, դա լրիվ այլ գործնություն է, եւ նրանց դեմոնտաժը պետք է լինի ամբողջական, արագ, մաքսիմալ եւ առանց բացառություններ։ Շնորհակալություն։ Ես ինձ քաշում եմ այս ամեն հարցի հետ կապված, ես կարող չեմ ասեմ։ Իրականում այն կրթության ազատագրման մասին, որը խոսում ենք, դեռևս ֆրանսական հեղափոխության ժամանակ կար ֆրանսացի մի հատ այսպես ուսուցիչ Ժակատոն, Ժոզեֆ Ժակատոն, ով նաև հիմնադրեց, այսպես ասած, ինտելեկտուալ ազատագրման մեթոդաբանության հիմքը դրեց։ Ինքը ինչ էր ասում, որ կրթությունը ազատության պես է, այն պետք է նվաճել։ Այսինքն կրթությունը ինքը ամբողջությամբ ազատագրական գործընթաց է։ Ինչ վերաբերում է Հայաստանում արկա խնդիրներին ու այս քաղաքականացվածության մասին, որ խոս գնաց, ես սրանից սկսեմ։ Հայաստանում այո, բոլոր գործընթացները, որոնք սկսվում էին, որոնք շարունակվում էին, դրանք պիտակավորվում էին կամ մի քաղաքականացրեք այս ձևաչափումներով, ու սա մի հատ խնդիր ունի, որովհետև մեզանում դեռևս հստակ սահմանազատում չկա, ինչա քաղաքականը, ինչա քաղաքականությունը, որովհետև ամեն գործընթաց, որը կապված է
ինչպես ասած, քաղաքացիական հասարակության ցանկացած հարաբերությունների չափորոշիչը ու դրանց պայմանավորող այսպես հենքը հենց նույն քաղաքականն է։ Այլ հարցը, երբ որ մենք սա բերում ենք այն ոլորտները ու ոլորտային հարցերի լուծումները փորձում ենք սրանով տալ։ Ու հենց այստեղ նաև գալիս, երբ որ մենք ոլորտային տարբեր ոլորտներ սկսում են զբաղվել ոչ իրենց ոլորտային հարցերով, մասնավորապես հենց ես ամբողջ հայկական գոնե կրթական համակարգի խնդիրներից մեկը նաև սրանով եմ պայմանավորում, որ Հայաստանում մինչ օրս կրթությունը որպես այդպիսին կրթական խնդիր չի լուծում, կրթությունը այսօր լուծում է գոնե սոցիալական խնդիր նաև։ Սա ինչով սրադրսևորումներից մեկը ամեն տարի տարեստարի կրթական շեմերի իջեցումն է, այսինքն սա որ լուծում է ինքը կրթությունը իր առջև կրթական խնդիր լուծելու խնդիր չի դերել։ Ու ես կարծում եմ, որ հիմա որպեսզի մենք այն ռեսուրսը, հա, որը որ ծախսում ենք կամ որը որ պիտի ծախսենք ինչ որ խանգարող հանգամանքներից ձերբազատվելու կամ պայքարելու բուհերում սպորտների եւ նման կառույցների դեմ, ես կարծում եմ, որ մեր խնդիրը այսօր հասկանալ, թե մենք ինչ կրթական համակարգ ենք ուզում կառուցել, այսինքն հասկանանք մենք ինչ կրթություն ենք ուզում ունենալ ու դա մեզ ինչ հատալու այդ կրթությունը։ Եվ կարծում եմ, որ եթե մենք գնանք այս ուղությամբ, այսինքն ոչ թե ռեսուրսը ծախսենք, քանդելու, ոչնչացնելու, այլ փորձենք ստեղծել այլընտրանքային մի բան, եւ ես համոզված եմ, եթե մենք կարողանանք իրոք այսպես հայեցակարգը մշակել մեր կրթության, սա արդեն այն մյուսներ խնդիրները, կուսակցականացում, այսպես քաղաքականացում եւ այլն, սրանք արդեն ինքնըստինքյան լուծվելու են այս խնդիրները, որովհետեւ կրթությունը զբաղվել է ազուտ կրթական գործունեությամբ։ Եվ այստեղ արդեն մնացյալ խնդիրները, որոնք առկա են դաշտում, իհարկե սա բավականին երկար պրոցեդուրալ իրավություններ է պահանջում եւ բավականին մեծ ճիքեր, ու այստեղ նաև այն հիմնախնդիրներից մեկին անդրադառնանք, երբ որ խոսում ենք Հայաստանում կրթության մեթոդաբանության մասին։ Սա եւս շատ-շատ կարևոր հարց է։ Ինչու՞, որովհետեւ այսօր մենք փաստացի ունենք 17-րդ դարի այսպես հումանիտար միտք, ինչու՞ հիմնականում հումանիտար միտքի վրա, որովհետեւ կրթությունը ինքը տարսայ գիտելիք, իսկ եթե գիտելիքը չի կարողանում վերածվել հումանիտար արժեքի, ինքը լիովին արժեզրկված է, այսինքն ինքը նշանակություն չունի, որովհետև արժեքը ինքը որպես այդպիսին ինքը գոյություն չունեցող բան է, բայց ինքը նշանակություն է, հետևաբար մեր գիտելիքը պիտի լինի այդ վերածվի հումանիտար արժեքի։ Ունենք 17-րդ դարի այսպես ինչ-որ միտք կամ գիտական մեթոդաբանություն, ունենք 20-րդ դարի բուհեր, դպրոցներ, դե մարզերում ընդհանրապես 18 երևի, ունենք 21-րդ դարի ուսանողություն ու ունենք 22-րդ դարի աշակերտություն։ Ինչի՞, որովհետև սա ինչու եմ ասում, որովհետև այսօր մենք մեր այս օղակները իրար համաշակ չեն զարգանում, ու այս օղակների կարևոր այսպես դերակատարներից մեկը, որոնք դրանք ուսուցիչներ, դասախոսներ, մենթորներ կլինեն, իրենց դերակատարությունը շատ կարևորվում է այս համակարգում։ Ու ոչ թե այս կադրեր բառը արդեն իսկ դուրս է գալիս այսպես ոնց որ կիրառությունից, կադրեր չասենք, բայց մասնագետների լուրջ կարիք մենք ունենք, բայց այստեղ էլ մի հարց է առաջանում, որ ոչ թե հիմա պետք է ընկնենք մասնագետներ փնտրենք ու գտնենք, այլ պետք է ստեղծենք ուղղակի, որովհետև այսպես ասած հանդրելը այդի ժամանակ մեզնից ժամանակ կխլի, այդ ընթացքում պետք է կարողանալ ինքնակազմակերպել, այդ ազատագրումը անել, սկսել այսպես յուրաքանչյուրը ինքը իրենից սկսի այդ ազատագրումը, ու նաև ոլորտի պատասխանատուները ամեն մեկը իր վրա վերցնի այդ որոշակի պատասխանատվություն, թե ինքը ինչ դերակատարություն պետք է ունենա այս բոլոր գործընթացներում։ Ես նաև իրականում կուզեի անդրադառնալ այդ սա կրթության բուհական համակարգի մասին, եթե խոսում ենք բուհական կրթության մասին, սա ֆորմալ կրթությունն է, կամ նաև ոչ ֆորմալ կրթություն, ու ինձ թվում է հենց այս շարժման նաև ուսանողության մասնակցության եւ առհասարակ կարևոր ձեռբերումներից մեկը հենց այդ ոչ ֆորմալ կրթության ազդեցությունն է։ Այսինքն, եթե մեր բուհական համակարգերը որոշ առումով այի չէին տալիս ուսանողներին այդ քննադատական մտածելակերպը,
մտածելու, վերլուծելու ունակությունները եւ այլն, գոնե որոշ չափով ոչ ֆորմալ դասընթացները, որոնք կազմակերպում էին նույն տարբեր հասարակական կազմակերպությունների եւ այլն կողմից, սրանք իրենց ազդեցությունը որոշակի օրեն ունեցել են քաղաքացիական հասարակության ձևավորման համար, որոնց նաեւ հենց ակտիվ մասնակցում էին ուսանողները։ Ու ընդհանրապես այս մասնակցության կարևորությունը շատ պետք է շեշտել, որովհետեւ մասնակցելով որ մարդը դառնում է քաղաքականապես ու սոցիալապես ավելի ազատ, հա, դրանով է որ դու արդեն հարաբերությունների մեջ գիտակցում ես թե որոնք են քո իրավունքները եւ ազատությունները եւ սրանից անպայմանորեն նաեւ փոխում են սպարտավորությունները ու պատասխանատվությունը որ ցանկում այս ամենի չի հետևանքով։ Այնի որոշ կետեր կային, որոնց ուզեի անդրադառնալ, բայց կարծում եմ հարցադրումների միջոցով երևի թե դրանց էլ կանդրադառնանք։ Ուզում էի հարցնել, որ ունենք 17-րդ տարի մարտարաններ, այս Երևանում հումանիտար ավելի 20-րդ դպրոցներ, 18-րդ տարի ուսանողություն։ Ուզում էի այս մասի իրագին, բանալ արդյոք իսկապես ունենք 21-րդ տարի ուսանողություն, որովհետև կա այդ ուսումնասիրությունը, և ինչ կպատահի, օրինակ, եթե հենց հիմա ՇԵՄ-ը բարձացվի դիտական մակարդակի պահանջող համալսարանում սովորելու, և բոլոր ուսանողները բախվեն այս խնդրին, արդյոք բոլորը կշարունակեն պնդել, որ այո, պետք է ռեֆորմ անել, պետք է շարունակել բարելավել, թե մի հատ ստվար հատված կհավաքվի, որը ընդհակառակը կասի ես ինչ եք անում, ես ինչ պատման եք անում, դուք ինչ եք հասկանում կրթությունից։ Ուզում եմ հասկանալ, երբ որ ասում ենք 21-րդ դարի կրթություն, վստահ ենք, որ ուսանողությունը այս պահին լիարժեքորեն պատրաստ է անցում կատարել այդ լավ համակարգին։ Ես կարծում եմ, որ մենք այսօր բոլորս ապրում ենք թվային հասարակությունում, հա։ Այսօր աշխարհում ամեն ինչ շատ արագ է փոխվում, ու կրթությունը դրա հետևից չի հասնում։ Ամբողջ աշխարհում դա այդպես է, Հայաստանում առավելևս մենք հետ ենք մնացել ու շարունակում ենք հետ մնալ։ Հիմա գոնե եթե մենք օրակարգում կրթության նման բարեփոխման խնդիր չդնենք, ուրեմն մենք էլի շարունակելու ենք ինչ-որ քայլեր անել, բայց այդ քայլերը մեզ տանելու են, ինչու մենք անընդհատ հետ ենք մնալու։ Հետևաբար այդ ուսանողների մարտահրավերն է դելը, կարծում եմ մտածել, որ իրանք դրանք ընդդիմանան, սրանով մենք էլի առաջ չենք շարժվի, այսինքն պետքա այդ օրակարգի հարց դարձնել եւ ուսանողները արդեն հասկանան, որ չէ, եթե մենք ուզում ենք այսօր աշխարհը արդեն ամբողջ աշխարհ ինքը բաց տեքստ է, աշխարհի հետ պետքա հարաբերվել իրար լեզվով, հայկական կրթությունով այդ որ ասացի, հա, որոշակի այդ ձևաչափի մեջ մենք չենք կարող, եթե մեր ուսանողները չեն տիրապետում լեզուների, հա, այսօր մեր հայ ուսանողությունը 21-րդ դարը, եթե լավագույն տարբերակը կներ, եթե մեր ուսանողությունը լիներ 21-րդ դարի, բայց եթե ուսանողները չեն հասկանում, որ այսօր աշխարհի հետ հարաբերվելու միակ տարբերակը աշխարհի հետ համընթաց քայլելն է, ուրեմն ես կարծում եմ, որ այո, այդ ուսանողների պետք է մարտահրավերն ընդել իրենց իսկ շահերից բխելով։ Իմ հարցը սխալ հասկացաք, ես դեմ չեմ մարտահրավերն ընդելուն, իմ հարցը ուրիշ բան է։ Վերջին օրը ես եմ մեկ այլ նախաձեռնության, հա, ղեկավար եմ, մեկ այլ գծով ենք այս նույն հարցին մոտենում մենք, եւ միակ մարդը վերջին օրերին, որ ես լսել եմ առնվազն, որ խոսում է, որ պետք է ուսանողների մոտ ինչ-որ բան փոխել, ուսանողների մոտ նշակ փոխել, է Դավիթն է։ Մնացածը բոլորը ասում են, պետք է համակարգը փոխել, պետք է դասախոսներին փոխել, ծրագիրը փոխել, բայց ոչ մեկ չի ասում, եկեք ուսանողներին փոխենք, երբ որ դուք ասեցիք, ունենք արդեն 21-րդ դարի ուսանողներ, դրա համար հարցեցի, արդյոք ունենք, թե պետք է ստանանք 21-րդ դարի ուսանողներ, որովհետև ես ինքս էլ առնչվում եմ, դասախոսներ եմ կարդում եւ այլն, անկեղծ ասած, այդ 21-րդ դարի ուսանողությունը ցավոք մեծամասնություն իմ տեսածով չի կազմում այս պահին։ Ձեզ հյուրին համաձայն եմ, ու այդ որ ասում եք, դեր կապրոնս ուզում եի անդրադառնալ, ես հենց ուսանողների դերակատարությունը այստեղ շատ մեծ է։ Այո, մեր ուսանողները այսօր խնդիր ունեն իրենց վերաձևակերպելու, վերաֆրազավորելու, վերաիմաստավորելու, ու իրենք հասկանան իրենց հա անելիքները, որոնք են լինել, եւ ուսանողները իրենք ինքնաֆիլտրացիայի շատ մեծ պահանջ ունեն, որ դա պետք է արվի, եւ
Եվ հենց այստեղ ուզում եմ նաև անդրադառնալ այս շարժումների ուսանողության, որոնք որ կազմակերպում են եւ այլն, ես շատ ուզում եմ, որ իհարկե սա շատ-շատ լավ են այս քննարկումները, բայց նաև շատ լավ կլինի, եթե ուսանողները ամեն դեպքում հիշեն իրենց հիմնական առնելիքը, այսինքն լոգի բոլորը չտրվեն ինչ-որ բարեփոխումներ իրականացնելու այսպես գործընթացներով եւ որանան, որ իրենք պետք է նաեւ կրթություն ձեռքբերեն այդ ընթացքում, որը առավել կարեւոր է, այսինքն դա մյուսը լինի իրենց քաղաքացիական, հա, դերը, որ իրենք խաղում են, բայց իրենք հիշեն, որ իրենց հիմնական առնելիքը այո, դա կրթությունը նվաճելն է, որտեղ կրթությունը ինքը առաջին հերթին ներքին էքսպանսիա է, ներքին նվաճումները, ազատագրումը, այդ ուսանողությունից այո, եւ իրենք պետք է վերցնեն այդ կրթությունը։ Եթե կարելի լրացում, ուրեմն, գիտեք, Աննայի ասացը մի փոքր փոխելով, ես ասում եմ Մանուելից այդ կամազայինի, որ մենք ունենք 21-րդ դարի դրսևորումներ ունեցող ուսանողություն, որը իր նշած ուրեմն ինստիտուտներից որևէ մեկը չունի, այսինքն ոչ հումանիտար միտքը, ոչ համասարանը, ոչ դպրոցը չունի 21-րդ դարի դրսևորումներ։ Եղած ինստիտուտներից, եղած խաղացողներից, այսպես ասեմ, դաշտում միակ 21-րդ դարի դրսևորումներ ունեցող ուսանողությունն է։ Եվ թերևս, երբ որ մենք անընդհատ խոսում ենք, որ պետք է փոխել համակարգը, պետք է փոխել ինստիտուտները, պետք է փոխել ոլորտի քաղաքականությունը, ուսանողությունը ստեղ շահառունը, այսինքն դու չես կարա ցանկացած դեպքում շահառուի վրա ազդելու մեր մեծակները միջնորդավորված են։ Դու պետք է փոխես քաղաքականությունը, պետք է փոխես համակարգը, պետք է փոխես կառույցները, որպեսզի կարողանաս փոխել դրա արդյունքում ուսանողությունը։ Որովհետեւ հիմա ուղղակի այսպես քոչի մակարդակով ասել, դե գիտեք ինչ ուսանողներ, փոխվեք, գնացեք սովորեք, այդ քաղաքական տեսակունից դրա ուղղակի շատ ցածր է։ Ուսանողության վրա ներազդելու միջոցները, այ հենց այն փոփոխությունները, որոնց մասին հիմա խոսվում։ Դասավանդումս համասարում որ արդեն 10 տարի։ Ու դասավանդող առարկաներից մեկը ոչ մի գենդեր լեզու հաղորդակցություն, իսկ գենդերը բավականին քննադատական հայցակարգի համաձայն Հայաստանում ա։ Եվ ես այդ համաձայնությունը ուսանողները որոնց հետ շփվում են, սեպտեմբերի գալիս են դուրս հսարան, մարտիկ սովորական մարդ, որոնք այս տարածքներից չփոխելով աննային դեր համաձայնելով աննային, դա հասկանում չի դատներ։ Մարտիկ, որոնց գուցե դասիրակությունը, գուցե տանիքը, հա, տվել է 20-րդ դարի դասիրակություն եւ արժեքներ, որոնք այսպես կողակված են ավանդական արժեքների տակ, կարծրատիպերով եւ այլն եւ այլն։ Բայց ուսանողի այդ աշխատանքը դա ամենավ աշխատանքն է։ Ուսանողը նաեւ առաջ պետք է բաց լինի եւ ուսանողը դասախոսը պետք է բաց լինի քննադատական համոզման ուսանողի կողմից լսելու։ Եվ ես տարեվերջին ունեմ բոլորովին այն ուսանողներ, որոնք կարող են այս կամ այն բանի հետ չհամաձայնվել, բայց կարող են նաեւ մեր քննելու այն միտքը, ինչ ասվում է, եւ իրենք արդեն կարող են որոշել համաձայնվել դրա հետ թե ոչ։ Ուսանողներ, որոնք բարոյական եւ համամարտկային արժեքների կողմ են, այլ ոչ թե կարծրատիպեր։ Դրա համար ուսանողի համար շատ կարեւոր է, հա, կապ չունի 20-րդ դարի թե 21-րդ դարի մեջ ապրել, բայց ինքը բավականին բաց է եւ պետք է այդպես լինի համենից։ Սա սայն է։ Եթե քույրք ես ինձ համար դա շատ կարևոր հարց է, որտեղ ես այդ հարցը շատ եմ ստանալիս։ Այո, ես կարծում եմ, որ Հայաստանում ունենք 21-րդ դարի ուսանողներ, բայց վատ իմաստով 21-րդ դարի, որտեղ ոչ թե վատ իմաստով ուսանողներ, այլ վատ իմաստով 21-րդ դարի, հա, ես էլի հետ եմ գնում նեոլիբերալ կապիտալիզմ, որտեղ որ գերիշխում է բիզնեսը, բիզնես շահերը եւ միլիտարիզմը, եւ բոլորս մենք ամեն օբյեկտներ ենք, սուբյեկտներ չենք, այսինքն մենք անընդհատ օգտագործվում ենք։ Այդ իմաստով, այո, 21-րդ դարի, երբ որ բոլորս ունեն iPhone-ներ, երբ որ բոլորս անընդհատ խոսում ենք մեկ բանակի մասին, երբ որ անընդհատ խոսում ենք բանակի մասին մոռանալով, որ նաեւ կա հակամիլիտարիստական քննադատության գիծ, հասկանալու համար թե ինչի պետք է մեզ բանակ տանեն, ինչի մենք պետք է հարստացնենք մեր բանակը եւ ռազմական, չգիտեմ, տարատեսակ ծախսերը, եթե կա ալտերնատիվ փորձելով զարգացնել հակամիլիտարիստական դիսկուրսը, եթե կարա լինի ամբողջ աշխարհում չպետք է իշխի, հա, սպիտակ միջին տարիքի հարուստը, հետերոսեքսուալ տղամարդը, այլ կան տարատեսակ խմբեր, որոնք եւս պետք է մասնակցեն։ Այո, այդ իմաստով ամբողջությամբ ներկա Հայաստանի իրադարձության սահմաններում մենք ունենք ցավոք սրտի 21-րդ դարի ուսանողներ, եւ ոչ միայն ուսանողներ, եւ ես իզու չէի ասում հենց սկզբում, հա, որ ապագայի մասին մտածելիս պետք է ոչ թե վերարտադրենք մեր ներկա այդ քարակուսի միջավայրը,
այլ մտածենք այն հնարավորի մասին, կամ ջարդին սահմաները մտածենք ավելի, քան ինչ որ կա ներկա պահին։ Կարծես ես մի ուրեմն ռեմարկ այս թեմայով, հա, գիտեք, երբ այս թեմայով խոսում են խոսակցություններ, ես ձեր տեսակետը կկիսեի, եթե Հայաստանը տեղակայված լիներ մոտավորապես կենտրոնական Եվրոպայում կամ արևմտյան Եվրոպայում, կամ գոնե արևելյան Եվրոպայում, չնայած արևելյան Եվրոպայում արդեն չէի կիսի։ Մեր տարածաշրջանում խոսել դեմիլիտարիզացիայի դիսկուրսի, ուրեմն տարածման մասին, խոսել խաղաղասիրության դիսկուրսին հնարավորություն տալու եւ որպես ալտերնատիվ հանդես գալու հնարավորության մասին, ինձ թվում է իրատեսական չէ։ Որովհետև երբ որ քո հարևան պետության մեջ, որի հասարակության վրա ներազդելու միջոցներ դու չունես, այսինքն դու անգամ սկսես փոխել քո հասարակություն տարածված դրամատրությունները, դա նույնը չես կարողանալ քո հարևան երկրում, նման ուրեմն քայլը նման է ծերացող ժողովրդի դրամաբանության քայլի, նման քայլը դա պարտավորականություն է, նման քայլը դա Չերչիլի խոսքերով Չերչիլը ավելի կոպիտ դրան ձևակերպում կտա։ Ամեն դեպքում մեր իրականությունը, մեր աշխարհակահավաքական, ընդհանրապես որևէ գաղափարախոսություն որթևելուց, որևէ դիսկուրս տարածելուց պետական մակարդակի վրա առաջին հերթին պետք է առաջնորդվել աշխարհակահավաքական իրողություններով։ Մեր աշխարհակահավաքական իրողությունների պայմաններում նման դիսկուրսը տեղ չունի։ Ախր հենց ես ուզում եք ինձ հարցն արձագանքել, չէ՞ շարունակեք։ ձեր ասացի վերաբերյալ, որ ասացիք ուսանողների վրա ազդելը անարդյունավետ է, դա քանզի թե վերին ուղակի վրա ազդելը, ուզում եի ասել, որ իրականում այդքան էլ ձեր հետ համաձայն չեմ, բացատրեմ ինչու։ Այս պահին, որ մենք ունենք, մենք, դուք, Ռեստարտը, Մերժիլը եւ այդ բոլորը չեն առաջացել, որովհետեւ վերևի ուղակներն են լավը դարձել։ Իրանք առաջացել են, որովհետեւ հասարակությանը քարոզվել է, բացատրվել է, որ դուք ունեք իրավունք, իրանց իրավունքներն հաստատ բացատրվել։ Ինչ վերաբերում է ուսանողներին, ուզում եի ասել, անկեղծ ասած, որ կուզեի իրանք դառնային պահանջատեր։ Ինչը խնդիրը չկա է, այդ ոգին անկեղծ ասած ահավոր թույլ է, ուսանողը բերում է, վճարում է, բայց ինքը չի գիտակցում եւ նույն ժամանակ, որ ինքը իրավունք ունի ու պարտավորություն ունի պահանջելու իր վճարացի համար ստանալ համապատասխան արտադրանք։ Ես ուզում եմ զուգահեռ տանեմ բիզնես ոլորտի հետ, հա, ինքը բավականին նման է։ Եթե շուկայում մարդիկ չեն պահանջում, օրինակ, որպեսի թթվասերը լինի առնվազն 3 օր առաջ արտադրված, բիզնեսը երբեք չի արտադրի, իրանց բարեգործ չեն իրենք, որ բերեն տան տրամադրեն 3 օրվա, ինքը կբերի 7 օրվա, որտեղ մարդկանց համար 7 օրն է առնվում։ Բայց հենց գնորդը սկսի պահանջել, որ ինձ չէ 3 օրվա պետք, բոլորը կսկսեն 3 օրվա արտադրել։ Հիմա եթե եթե վերևի խավը փոխենք, բայց ներքևը ոչինչ չփոխվի, անկեղծ ասած մոտիվացիան էլ որոշ դեպքերում կարող ես դասախոսներ ճանաչում, որոնք մտել են համալսարան, այն գաղափարով, որ հեսա փոխում եմ ամեն ինչ ամեն ինչ լավ անելու, բախվել են ուսանողության անտարբերությանը, անհետաքրքրությանը, որ կարևորը մեր գնահատականը դրեք մենք գնանք վիճակին, ու իրանք ասել են, դե եթե այնպես ոնց որ ես ավելովա գնամ բիզնես անեմ, այս դրամբանցանը։ Հիմա եթե մենք սովորացնենք ուսանողին, որ գիտես, եթե դասախոսը լավ չի սովորացնում, դու իրավունք ունես ոտքի կանգնելու, ասել դասախոս, դու ապրում ես ին փողով, ուրեմն պարտավոր ես դու ինձ լավ սովորացնել։ Ու եթե սա խմբակային բնույթ ստանա, սրա դեմ պայքարել վերևի օղակը չի կարող, այնքան ավտոմատ պետք է սկսի մաքրվել, որտեղ պահանջարկն է փոխվել։ Իմ ասածը սրա մասին է, շնորհակալություն։ Նախ ես վերևի օղակ արտահայտությունը ես այն ձևակերպ ինչ դվեցի ու այն ձևակերպան։ Դա ինքն է, հա, համաձայն չեմ այդ ձևակերպանը, ես օգտագործեցի շահառու եւ գործիքներ ձևակերպումը։ Այսինքն, տեսեք, շահառուն տվյալ համակարգի ուսանողությունն է,
մնացած ամեն ինչը դա իր ուրեմն շահերը սпасարկող կառույցներն են, ինստիտուտներն են, մարտիկ են եւ այլն եւ այլն։ Հիմա իմ տեսանկյունից արաբել կարճ եւ արդյունավետ միջոցը հիմա այս պայն կարճաժամկետ փոփոխությունների դա միջնորդավորված ազդեցությունն է։ Երկարաժամկետ տեսանկյունից ես երեք ամուսնությամբ համաձայն եմ, այսինքն երկարաժամկետ տեսանկյունից միջև ուսանողը ինքը չի լինի պահանջատել, բնական է որ կամ ցտես զբաղեմա ոչինչ չի համասար, չի հավասարվի պահանջող պահանջատել ուսանողի ունեցած իրավունքների հետ։ Բայց կարճաժամկետ տեսանկյունից իմ կարծիքով այս այն փոփոխությունները, որոնք հիմա հրամայական են ու պետք են, դրանք պետք է լինեն կառույցների այդ միջնորդավորված ազդեցության միջոցով։ Բայց երկարաժամկետ առնում համաձայն։ Բայց կարճաժամկետ ես նա ձեր համաձայն եմ։ Ուրեմն մեր նմանի կարծության ապստամբում այստեղ միանալում ենք բուհական համակարգի խնդիրները։ Ինչ եք կարծում, բուհական համակարգի խնդիրները չեն գնում հենց խորը չպետք է փնտրել ընդունելության ու հերընդունելության մեջ, քանի որ ըստիս երկու առումով ընդունելությունը արդեն իսկ անազատական է։ Առաջինը, որ ինչպես դուք նշեցիք, դիգիտալացիա տեստային հա տարբերակներով է գիտելիքների ստուգման ընթանում, եւ երկրորդը հայտային համակարգը, երբ ուսանողները իրենց կամքից անկախ, ասենք իրավաբան դառնալու փոխարեն դառնում են մշակութային կամ պատմական, քանի որ որոշակի տեստային չափանիշներին չեն համապատասխանել։ Ինչ հետաքրքիր է, արդյոք երբ որ այս տարածքը կամ մեկ այլ նախաձեռնություն իր արժեքը պատակ է դրել, ինչ որ առնող ու ընդհանրապես ու պատասխանատվությունը ընդունելության ոլորտի հարցերը լուծել, շնորհակալություն։ Ինչ որ մենք ինքնստակ հարց կա ուզված, թե ով պատասխանի որ խոսելիս։ Դա ինքն է, երբ երիտասարդական հիմնադրամի հարցն է ու ուսուցողների ու ընդհանուր տեսականի մշակումը կրթության։ Բայց այն ընդունելության կրթության հետ կապված այս բանը բաց չեմ գրած։ Իսկ ինչ է կարծում ուսանողները պետք է սպառվեն, դպրոցականները, թե դասախոսները, թե ովքեր պետք է այդ խնդիրներով սպառվեն, քանի որ դա ուսումնային խնդիր է, հա, այսինքն դպրոցականի ուսանողի կարգավիճակ, ով պետք է սպառվի, հա, ինչ է կարծում։ Ոսկոս նախարարության կրթության գիտության ամենաառաջին պետք է զբաղվի բարձրագույն կրթության հիմնարկությունը, բայց պետք է ներգրավի բոլոր կողմերը, թե ուսանողները, թե դպրոցականները, իսկ ովքեր process-ը դառնում։ Եվի համ ու եւի դպրոցները, որտեղ երկուսին ներգրավում ենք, ավի մեզ մտածում են, ոնե, այնպես պետք է գնա, որ մենք ինչից ենք հաճախ որ ընդունեցան քնությունը չի համապատասխանում այնան, ինչ որ համասան մենք սովորում, կես կնթապես կապչում մենք, կես կն բոլոր կողմերը պետք է ներգրավեն, հասկանան։ Որտեղ ունենք այդ խնդիրը իրականում, ունենք մենք հիմա տարակետման հարցնենք խնդրակում, դպրոցականի համար ոչ մի կարգավորում չկա։ Ունենք եթե 5-7 կետով կարողացան որոշում ստացվում, ինչ որ մի կետ մագիստրատուրայից ասպիրանտուրայից մտնելու գիտելիքի չափումը որոշել, չափման չափանիշից մեկը լինի մոգը, դպրոցի դեպքում խնդիր առաջանում է ատեստատի ընդունելության քննության հետ կապը։ Եվ այն երկրները, որտեղ ուհերը բավականին բարձր ֆիզիկայական ցուցաբերում, դրանք ունեն բավականին բարձր ուհական ինքնավարություն։ Եվ դա թողնված է ուհերի
ինչպիսի քննություններ են վերցնում ընդունելության և ինչպիսի քննություններ ավարտական։ Եվ սա կարգին կապված է դեպք քննադատական մտածողության հետ, եթե օրինակը թույլ տաք բերեմ, օրինակ, եթե հիշենք, թե ինչը հարկավոր մեզ իրավագիտության ֆակուլտետում, ֆակուլտետ ընդունվելու համար, դա հայոց տեսու, անգլերեն և պատմություն, եթե չեմ սխալվում, Հայաստանում տարիներ շարունակ և տեստային շտեմարանային համակարգ։ Եթե օրինակը փորձեմ վերել օրինակ Օքսֆորդի համալսարանում, հարկավոր է քննություններից մեկը, որը շատ կարևոր է, որոշում է երեխայի քննադատական մտածողությունը, որը ենթադրվում է, երեխաներին տրվում է տարբեր թերթերից որոշակի հատվածներ, էքստրակտներ, նրանք պետք է կարդան, վերլուծեն, ասեն, որ թերթին է պատկանում, ին հակակառավարական, հակաիշխանական է, թե հակառակ իշխանության կողմից է պատվերով է այդ թերթը, հա, հոդված է գրված, և այնտեղ չկա մեկ ճիշտ պատասխան իրականում, և ողջունվում է և գնահատվում է ուսանողը կամ ապագա ուսանողը ըստ իր քննադատական և վերլուծական ունակությունների։ Սա փոխական ինքնավարության և քննադատական մտածողության հարց է, այս պարագայում նաև մեզ մոտ համենայնդեպս տեսնավորման համակարգին է դեպքված, բայց քանի որ կառավարությունը նոր է ձևավորվում և ինչպես նշվեց նախարարը նորանշանակ նախարար բավականին բաց առաջարկների առումով, կարող են և ուսանողները ձևավորել որոշակի ուսի առաջարկների փաթեթ և ներկայացնեն, սա և միջամյա քննությունների հետ կապված և ավարտական քննությունների հետ կապված, սա ամենայնդեպս հատկապես ուհական է ոչ ընդունելության, բայց ուհական ներքին քննությունների հիմնականում ինքնավար ձևով որոշում է բուհի կողմից։ Այն պարզ կանում։ Եթե թույլ կտաք, ես եվ ասկսեց այն, որ ասացիք, դրա հիմքերը արդյոք չեն գալիս հենց այդ թեստային համակարգից, ինձ թվում է դրա հիմքերը ընդհանուր գալիս են նաև հենց հանրակրթական դպրոցից, որովհետև կրթությունը ինքը ավելի մանկաբարձրից սկսած այդ խնդիրը կա, բայց ինչ վերաբերում է այդ թեստային համակարգին, այո, թեստային համակարգը ինքը չի ստուգում մարդու գիտելիքը, ինքը ստուգում է, թե դու գիտես ճիշտ պատասխանը թե չէ, բայց դա չի ստուգում քո առարկայական գիտելիքը, ու դա իրականում շատ շատ սխալ է թեստային համակարգը, գոնե ես այդպես եմ իրան դիտարկում։ Իրականում այսօր Հայաստանում ես պիտի նշեմ, որ այդ առումով Արարատյան բակալավրիատը այս հարցը լուծել է, որովհետև այնտեղ արդեն չկա թեստային համակարգ, ընդունելության քննությունները բացառապես հիմնվում են հենց աղբյուրագիտական գիտելիքները ստուգելու, հմտությունները կարողանալու պարզել, վերլուծական ունակությունները պարզելու վրա, գոնե հումանիտար առարկաները հենց այս մեթոդաբանությամբ են առաջնորդվում, թեստեր չեն քննական թերթիկները կազմելուց։ Բայց կարծում եմ, այս հարցը ոչ թե իրականում պետք է հիմա թողնել այսպես մտածել դպրոցականներին, նա ուսանողներին, նա զուգերին, նա այս պետք է ուղղակի մոտեցումը փոխվել, մենք ուզում ենք թեստային համակարգ, թե ուզում ենք նորմալ բանական մարդկանց բերել, հա, ինչ-որ բու։ Ու նաև այստեղ այ որ մի հատ հարց կար, սրան մասին կուզեի խոսել, որ պատմաբանը կամ չգիտեմ ինչ ընտրում այդավանություն, որ կապ չունի դրա հետ, այսօր Հայաստանում, ու ես կոնկրետ այդ դիսկուրսը շատ քիչ եմ լսել կամ գրեթե չեմ լսել այդ ապագայական կրթության վերաբերյալ, ճիշտ է, այսօր ինքը աշխարհում բավականին չի քննարկվում, որովհետև գիտնականները պարզել են, որ գոնե առաջիկայում մարդը ստիպած պետք է լինի գոնե 5 մասնագիտություն փոխել իր կյանքի ընթացքում, որովհետև ամեն շատ արագ է զարգանում աշխարհում, Հայաստանում այդ մոտեցումները չկան, այսինքն Հայաստանում մենք անգամ դա նաև պայմանավորված է նրանով, թե մենք չգիտենք ինչ մասնագետներ են մեզ պետք գալու ունենք 5 տարի հետո, հա, որպեսզի նաև ուղղորդվի երեխաներին, ասենք իսկ դա, որը որ պետք է հիմնականում անել ավագ դպրոցը այսօր Հայաստանում, որը որ ստեղծվեց Բոլոնիայի համակարգի արդյունքում, այդ խնդիրը փաստացի էլի չի լուծում, հա, ու այդ մասնագիտական փոփոխություն գոնե տալու, համար ինձ թվում է այս կրթական օղակը ինքը գալիս է ակունքներից մինչև բուհը այն կետնա, որտեղ արդեն պետք է այդ ամեն ինչը ռեալիզացվի ավելի այդ մակարդակով, բայց մինչև բուհ հասնելը էլի մենք ունենք բավականի խնդիրներ։ Բարև ձեզ, Տաթև Ձերզյան, ԵՀԿ-ի վերլուծաբան, նաև կրթության կառավարման մասնագետ։ Իմ հարցը ավելի շատ փիլիսոփայական դաշտից է և վերաբերում է Աննա և Անի ասասներին, դուք խոսեցիք հայրենասիրական դաստիարակության և քաղաքացիական դաստիարակության մասին։
Ուրեմն, մինչև 2030 թվականի կրթության զարգացման պլանի մեջ շատ է նշվում դաստիարակություն բառը։ Ինչպես նաև գիտեք, այն ռազմահայրենասիրական կրթության հայեցակարգը, դաստիարակության հայեցակարգը, որ հետ է դրվեց եւ հետ կանչվեց։ Հարցս հետեւյալն է. Դաստիարակությունը ինքը ինֆորմալ կրթության դաշտից է։ Բուհական կրթությունը, հանրակրթությունը, ընդհանրապես կրթական համակարգը ինքը ֆորմալ դաշտ ու ինքը կարող է կարգավորել օրենքներով։ Բայց ինչքանով է ճիշտ ինֆորմալ կրթությունը, դաստիարակությունը վերել դնել, մտցնել ֆորմալ կրթության մեջ եւ դա կարգավորել օրենսդրական կարգավորել օրենքներով։ Հարցը հետ է դնում։ Շնորհակալություն։ Ես արդեն ասացի, որ դա պատասխանել եմ, որ դեմոկրատիզմ Այսինքն մեր կրթությունը պետք է լինի հումանիստական եւ ոչ թե կամ ռազմահայրենասիրական կամ հայրենասիրական, հատկապես երբ որ դրան դառնում են ինչ որ քվազի դրսևորումներով են հանդես գալիս։ Ինչ վերաբերում է դասերակության մասին, բուհական համակարգի անի ասացի հետ լիովին համաձայն եմ, իսկ ինչ վերաբերում է հանրակրթական դպրոցներում, ինձ թվում է այդ դասերակությունը այլևի չպետք է որպես նորմատիվ ինչ որ ամրագրվի որևէ տեղ, բայց այդ երբ որ ասում եմ մենք ինչ կրթություն ենք ուզում ունենալ, ինչ մարդ ենք մենք ուզում, ինչ հասարակություն ենք մենք ուզում ստեղծել ու ինչ մարդ ենք ուզում ստեղծել այդ հասարակության օպիտանի լինելու համար, ինձ թվում է սա արդեն եթե այս հարցերը դպրոցը իմանա իր այդ vision-ը որն է, այդ դասերակությունը ինքը կլինի ինքնըստինքյան, ինքնաբերաբար, առանց անդրադրումների, առանց ինչ-որ կետերի, որ մենք պիտի էս անենք, որ էս լինի, այսինքն մարդ ձևավորելը պիտի լինի մեր կրթության հիմնախնդիրներից մեկը։ Թե հիմա դա ամրագրենք, թե չենք ամրագրի, ինձ թվում է այդ այդքան ամրագրումները էական չեն։ Շեմը տարեց տարի եւ այսինքն հատկապես բոլոր համալսարաններ ընդհանուր շեմը մեն տարվա տարվա հետ քշանում է, այսինքն ընդհանուր դառնում է ավելի հասանելի, ու մենք դες 17-18 տարեկան ուսանողներն ենք բացարձակ առած որ առաջինի մոտիվացիա իրենք ընդունում են համալսարան ու 4 տարի շարունակ իրենք ուղակի գնում են ստանում են քնությունները ավարտում են ամեն ինչ որ մի դիպլոմ։ Հիմա ձեր կարծիքով պետք է համալսարանական կրթությունը լինի բոլորի համար ու այսքան հասանելի։ Կոսկո կոնտրոլը պետք է չբարթեմ, այսօր այն ասում զորը պետք է բարթեմ։ Բաթը կա թողի, հնարավոր է պետք անցնել, բայց այդ 4 տարի վա ընթացքում է դուրս մնալու հասկացում ու ոչ չկա։ Եթե դուրս մնա, այժմ նա պետք է ինքնակազմ կոնտրոլը պետք է հեշտ լինի, բայց այս սովորելու բախտ։ Այդ դեպքում ահագին խնդիրներ կլուծվի։ Հա եթե սովորելը ընթովելը բարթացնի, այդ կարող խնդիրներ բերի։ Բայց կամաս-կամաս էլ է դառնում։ Կոչում ամերիկյան համակարգը իրենց մոտ ավելի հեշտ է ընդունվել, բայց ավելի դժվար է ավարտելը եւ շատ ուսանողներ կարող են դուրս մնալ։ Օրինակ ամերիկյան համակարգում հակառակը բավականին դժվար է ընդունվելը, բայց չգիտեմ այնտեղ ընթացքում ինչ պետք անես, որ հետո նաեւ դուրս մնաս Հայաստանից։ Ինչ վարաբերվում է վերադառնանք մեր համակարգ հայկական կոնտեքստում, ուղղակի դառնալ շարունակ մենք նաեւ տեսնում ենք, որ ուսանողների թվի նվազեցումը տեղի ունենում, գնալով ավելի քիչ ուսանողներ են և արհեստականորեն եւ ցավոք սրտի շեմի չեսնում է զուտ այն պայմանով, որպեսզի ուղակի գրավեն ուսանողներին, միջտերը գրավել ուսանողներին գրավել, որպեսզի համասնասը բոլորին այդ դեպքում դեր կտրա։
կարծում եմ, որ այո, պետք է հասկանալի լինի բոլորին, բացարձակապես, եւ ես համաձայն եմ, որ կա այդ խնդիրը Հայաստանում, ընդունվում են հեշտ եւ չեն սովորում, բայց ես ամենակիչ հակվածը մետեղ մեղադրել ուսանողին, որովհետեւ սոցիալական, տնտեսական, քաղաքական, աշխարհաքաղաքական, տարածաշրջանային մի շարք շերտավորված խնդիրներ կան, թե ինչու չեն սովորում ուսանողները։ Իմ մասը չի սովորում, որովհետև աշխատում իմ ուսանողներից և չեն հասնում, և ռեալ աշխատում եմ, որ ծայրը ծայրին հասնեն, ընտանիքը պահելու համար։ Մեկը տանն անգլերեն է պարապում, մյուսը սրճարանում աշխատում, այսինքն մեղադրել ուսանողին, որ ինքը չի սովորում, միանշանակ չի, հա։ Մյուս մասը ուղղակի ապաթիայի մեջ է և մտածում է Հայաստանից գնալու մասին արդյունքում կրթություն, այսինքն շատ կարևոր է, որ ոչ միայն մենք այս վերևի մակերեսային մակարդակում ասենք չեն սովորում, այլ հասկանում որն է խնդիրը, հա։ Շատ դեպքեր ես գիտեմ, որ ուղղակի դասախոսների պատճառով չեն սովորում և հիասթափվում են բոլորից, դա էլ շատ լուրջ խնդիր, այսինքն դասախոսները էլի բերում ցուցադրում են ուղահայաց պրակտիկան, երբ որ բուրգի վերևում իրանք են կամ այդպես գիտեիք, ընդհանրապես չի կարելի կասկածելի ենթարկել, ես կարծում եմ ցանկացած գիտելիք ինֆորմացիա, հատկապես դասախոսի գիտելիքը պետք է դնել կասկածի տակ և հենց ճարթել դասախոսի այդ բուրգի ուղահայաց վիճակները, հա, և ստեղծել իրոք լրիվ այն տեսակի հորիզոնական մթնոլորտ դասախոսի հետ, որտեղ դրա համար եմ ես ասում, կրթությունը ինձ համար նաև երջանկության և այդ պրոցեսը շատ երջանիկ ստեղծագործական միջավայր է։ Չգիտեմ, կարող ես մի քիչ շատ ուրիշ մոլորակից ասել, բայց ես շատ կուզենամ, որ այս մշակույթը ավելի շատ տարածվի, այս տեսակ քննադատություն, այս տեսակ շերտեր բացվեն Հայաստանում։ Մի փոքր լրացում, նշեցիք, որ իրականում ուղղակի պայմանավորված է արհեստական նորմերին չեսնում, որպեսզի ուղղակի գրավիչ լինի ուսանողի համար, բայց մյուս կողմից դուք չեք կարող անտեսել հանրակրթական չափերը, իսկ հանրակրթությունը պահպանելու ուղղությունը պետք է լինի հավասար բոլորի համար, բայց անտեսել նաև գյուղաբնակ երեխաների կամ որտեղ վերջին հետազոտությունները նաև ցույց են տալիս, որ սոցիալական արդարությունը, կրթության իրավունքների անկատությունը ուղղակիորեն կապված են միմյանց հետ, և այն երեխաները, որոնք գալիս են ոչ բարեկեցիկ և ապահովված ընտանիքներից, նրանք ավելի քիչ շանսեր են հետագայում ունենում, ավելի մրցունակ դառնալու, փոխերով պայմանելու, ավարտելու և ավելի մրցունակ լինելու հետագա կյանքի ընթացքում։ Այս պարագայում երևի հանկական կոնտեքստում հանդիպելով համաձայնվելով նաև օրյայի հետ, պետք է նաև այս ֆակտորները, գործոնները հաշվի առնենք։ Ես իմ դիտարկումը ասեմ, շահերի իջեցման հետ, գուցե ամբարձեցման հետ, գուցե համաձայնեմ ասվածների հետ, բայց այստեղ այդ ընթացքը, որ ասում ընթացքը պետք է լինի ավելի բարդ, որպեսզի այդ բոլորը չավարտեն, ես ուղղակի այսպես, երբ որ ես ԵՊՀ-ն-ի ավարտում, ու ինձ անգամ շնորհավորում էին, անկեղծ ինձ համար դա մի քիչ էլ նաև այսպես վիրավորական էր, ոչ թե վիրավորական զավեշտալի էր, որովհետև ասում էի, ժողովուրդ, ավարտում եմ ԵՊՀ-ն, որը ավարտում են բոլորը, ովքեր ընդունվում են, այսինքն այդ առումով, եթե դրանից ինչ-որ բուհի ընկալումը նաև այսպես ասած ընկնում է, դա կարծում եմ էլ ճիշտ է, այսինքն պետք է գոնե արդեն ընդունվելուց հետո այո համակարգը լինի այնպիսին, որ ավարտեն են մարդիկ, ովքեր որ ում համար կրթությունը արժեք ներկայացնում, այսինքն եթե իրեն կարող են զբաղվել այլ մի մասնագիտությամբ, որը որ այսօր Հայաստանում է, միջին մասնագիտական կամ մասնագիտությունները արդեն որպես այդպեսին վերանում է, կարող են գնալ դրանով զբաղվել, այսինքն բուհա այո, ավարտել են մարդիկ, ում համար ավարտելուց հետո չեն ասի, մենք թերի բարձրագույն ենք ստացել, գնանք միատել մագիստրատուրա անենք, որ մերը դառնա բարձրագույն, այսպես այդ ձևակերպումները ինձ թվում է այդ ժամանակ էլ արդեն դուրս գտել։ Իմ հարցերը կամ հետ որոշում եմ երկրորդ հարցերին, հենց Աննայի ասածներ վերաբերվում, որ արդյոք պետք է այդ տեխնիկը ինչ-որ մարդ կարա ինչ-որ ուրիշ մասնագիտությամբ զբաղվի, որը պարզապես ճիշտ գիտության հետ կապված լինի, օրինակ ինչ-որ մեկ ընդունվի ռակտուրան իրավաբանության ֆակուլտետ, ըստ կարծիքի հետաղանդավոր դինեն Վարշավի, հենց այդ էլ արդյոք մենք պետք է հասարակության մեջ փոխենք այդ մոտեցումներ, որ պարտադիր չի, որ բոլորը գնան համալսարան ունենան դիպլոմ, ինչ եք կարծում։ Ես եթե կարա մի կատարում եմ, ես եթե չեմ սխալվում, Նիզամին էր գրում, որ եթե երկու բան որ կան, նա ովր ավելի կրթված է, ավելի լավ է այդ մեշուկը տանում վերում, էլի։ Գիտեք, ընդհանրապես կրթված հասարակությունը շատ լավ բան է, շատ բարձրագույն ավարտած մարդ ունենալը երկրում շատ լավ բան է, իմ կարծիքով։
Եվ հիմա այսպես ու այդպես ասեմ, դե դես ինչ, թե քեզանից լավ իրավաբան չեմ, դու ավելաբար դեռ խարաբ դառնալ կամ բարձրի դառնալ, ես ու քիչ է տեսակետը չեմ հիսում։ Բոլորը անխտիր բնականա չեն կարա դառնալ իրավաբան կամ չեն կարա, չեն կարա բարձրագույն կրթություն ունենան, բայց համար նաև դրան պետական քաղաքական մակարդակի կամ դնել որպես նպատակ իջեցնել ուսանողության թիվը կամ իջեցնել բարձրագույն ստուգակցություն ստացող մարդկանց թիվը, իմ կարծիքով ինքանը ճիշտ չի, որտեղ ասում հասարակության մեջ ինչքան կրթված մարդիկ, անգամ եթե ասենց ասեմ, հա, իմ կարծիքով եթե մարդ 4 տարի գնում է համասար հեչ որ մաչ չէ, այդ պատերը մտնում դուրս է, բայց ինքը 4 տարի հետո էլ ավելի կրթված ու ավելի հասարակությունը պիտանի մարդ է դնել դուրս գալիս, կարծես ինքը 4 տարի գնալ բավարարություն ունի։ Ամեն դեպքում դեռ որպես նպատակ ուսանողության թիվ քչացնել կամ արհեստական դժվարություններ ստացած նշանակապես ինքս կարծիքով ճիշտ չէ։ Այլ բան, որ այդ միջին մասնագիտական կրթության ինստիտուտների վարկը, հեղինակությունը, մակարդակը պետք է բարձրացվի, այդտեղ պետք է ներդրումներ լինեն, այդտեղ ավարտող մարդը պետք է հասկանա, որ ինքը ապագա ունի, այսինքն այլընտրանք պետք է ստեղծվի որպես այդպեսին։ Հիմա դնել այստեղ խնդիրներ դժվարություններ ստեղծելու լուծում չի, կարծիքով լուծում ուղղակի այլընտրանք ստեղծելն է։ Ես մի բան ասեմ, միգուցե ասածս ձեզ շատ ահավոր աբսուրդ հնչի, բայց ես դա ամենտեղ ասում եմ, ես մի բու ավարտել եմ Հայաստանում եւ երկու բու ավարտել եմ Արգենտինում, եւ այդ երեք բու ավարտելուց հետո միայն հասկացա, որ դա թարգես բարձրագույն կրթություն պետք չէր, որովհետեւ երբ որ հասնում ես այդ մակարդակին եւ տեսնում ես, որ ամբողջությամ փոփոխության բովանդակությունը եղելա ուղղված միակողմանի, եւ ոչ միայն Հայաստանում, այլ եւ նաեւ եվրոպական երկու, չեմ ուզում ասել, հա, եւ բացի դրանից ես նաեւ շատ լավ ծանոթ եմ արդեն սովորած ուսանողներին, որոնք բացարձակ ոչ մի բանով չեն տարբերվում Հայաստանի բուհերը ավարտած հակառակը ունեն ինչ-որ անիմաստ մեծամտություն եւ ցինիզմ, հա, այդ իմաստով ես նաեւ շատ մեծ քննադատություն եւ վերապահումներ ունեմ առհասարակ բուհական կրթության։ Ինձ համար եւ ուսանողները գիտեն, որ ամենակարևորը ինքնակրթությունն է։ Այ ես շատ կուզենամ, որ Հայաստանում լինեն ինքնակաղաքական տարբեր միջավայրեր ինքնակրթության հասնելու համար, պարտադիր չի, որ դասը խոսի քեզ ասի, կարան ինեն տարբեր ապումներ, ընթերցանության, չգիտեմ, տարբեր խլախներ, տարբեր կազմակերպություններ, եթե շատ, ուզում եմ ասել, եթե շատ, չգիտեմ, շատ խոր կգնանք, ինձ համար ընդհանրապես բարձրագույն կրթությունը որևէ արժեք չունի, ինձ համար ամենակարևորը ինքնակրթությունը, որտեղ միայն 3 համալսարան ավարտելուց հետո ես իրոք սկսեցի կարդալ եւ հետաքրքրվել այն բանով, որը այդքանի 8-9 տարին փորձում եի հասնել, բայց ոչ մեկ չէր տալիս ինձ այդ բովանդակությունը, հա, դրա համար ես բոլորին կոչվում եմ Տաթևի ուսանողը շատ լավ գիտի, որ ես շատ մեծ վերապահումներ եւ քննադատություն ունեմ ֆիքսված ակադեմիական գիտելիքին, հատկապես երբ որ դրանք պատրաստվում են արևմտյան համալսարանների կողմից, թե կարող ռուսական սովետական նշանակություն չկա։ Եթե դուք պետք է ստովակի կասիկ երեք բան ավարտելուց հետո հիմա լիովին այսպես ասած եւ համամիտեմ ձեզ հետ եւ ոչ այնքան գուցե մեկին էլ պետք է մի հատ ավարտի, որ հետո ազգա, այսինքն արդյոք այդ երեք հատ, եթե չար, եթե ուզեք, բայց ես այդ մտքին գալու համար էլ ապա որոշակի բան ասեմ, ու գնալի շուտակի ինստումա բուհական կրթություն ընդհանրապես, հա, դպրոցը բուհը, սրանք ուղղակի տալիս են ավելի համակարգված գիտելիք, հա, իր տարբերությունը դա է, որ ինքը տալիս է որոշակի համակարգված գիտելիք, ու հավանական չի, որ դուք ամեն դեպքում տեսեք, ձեր ասածը թողնել այդ ամեն ինչը ինքնահոսի, ես իմ խոսքում ի սկզբանե ասացի, խոսեցի եւ ֆորմալ եւ ոչ ֆորմալ կրթության մասին, երկուսի դերն են շատ կարեւորելով, խոսեցի նաեւ նրա մասին, որ կրթությունը ինքը ներքին էքսպանսիա է, ինչքան էլ այո բուհը բուհ դպրոցը դպրոց, բայց առաջին հերթին այո դա ներքին ճանապարհ է, ինքնակրթությունը շատ կարեւոր է, բայց ամեն դեպքում ինձ թվում է այս բոլոր հարցերի պատասխանը կլուծվի այն դեպքում, երբ որ մենք կրթության մեջ կարողանանք տարանջատել, որոնք են առաջնահերթությունները եւ որոնք են պարագայական իրավունքները։ Եթե մենք սա մեզ համար բարձենք, այսինքն մեզ համար առաջնահերթա, որպեսզի մեր համասարանները տան լավ մասնագետներ ունենանք, լավ պրոֆեսիոնալ մասնագետներ, թե բուհի խնդիրը ուրիշա, ինչ որ քաղաքացիական հասարակություն ցեվավորը, որը դա պիտի լինի զուգահեռ, բայց ոչ թե առաջնային, հա, այսինքն այստեղ առաջնահերթությունների մասին այս ուղղությամբ։
Ես անգերտասած ուզում էի դիկին ավերամեզ ուղեց, համաձայն վեի, ես չունեմ բարձրագույն կրթություն, չեմ սովորել ոչ մի համալսարանում, բայց հիմա լեկցիաներ եմ կարդում համալսարանում, դասավանդում եմ համալսարանում, դասավանդել եմ դպրոցում, աշխատել եմ աշխարի 5 ամենամեծ IT ընկերություններում, հիմա ունեմ 2 սեփական ընկերություն, այսինքն բարձրագույն կրթություն, չէ, պետք չի, ուզում եմ ասեմ, որ բարձրագույն կրթությունը համաձայն է, որ պարտադիր երևույթ չի ու ավելի շատ ինքնակրթման ու գիտակցության հարց։ Դրա համար է սկզբից ուսանողների գիտակցության մասին խոսում այդ առնում, բայց մի հարց էլ ես ունեմ, քանի որ ավարտ ասում եմ։ Շատ ներողություն, եթե ձեր այդ ասածին կարող եմ ուղղակի մի բան, ես ոչ թե այդպես հակադարձում եմ, այլ ասում եմ, ես ձեր ասածը դա գործում է այն դեպքում, երբ որ հասարակությունը գալիս է մի հատ մակարդակի ասում։ Մենք եկեք ռեալիստորեն ենք, հա, մենք խոսում ենք լայն հասարակությունների մասին, լայն հասարակություններում, այո, բայց դա արդեն մի քիչ անարխիստական մոտեցումների է տան, կարծում եմ։ Այո, բարձրագույն կրթությունը պետք չի ֆետիշացնել, բնավ պետք չի ֆետիշացնել, այո, ուղղակի ընդհանրապես այդ դրանց դերն են նվազեցնել կամ ստորացնել, կարծում եմ ճիշտ չի։ Իմ հարցը վերաբերում է բիզնեսի մասնակցությանը ուղղական կրթությանը, որքանով պետք է բիզնեսը ձեր կարծիքով ներգրաված լինի կրթությանը, ասեմ հարցը որտեղից առաջանում, հա, օրինակ վերջերս ես իմացա, որ Հարվարդի համալսարանը կանոնադրական մակարդակով պարտավորեցնում է դասախոսներին առնվազն 3 տարի, այսինքն 3 տարուց ավել իրենք չեն կարող աշխատել ամբողջ ժամանակով համալսարանում եւ պետքա գոնե կես դրույք մտնեն, որովե բիզնեսում աշխատեն, որևէ շուկայում իրենք որպես մասնագետ աշխատեն, ոնց եք տեսնում բիզնեսի մասնակցությունը տեղական կրթությունը բարելավումներ կատարելուց հետո ու ինչ պահանջներ կարելի է դնել բիզնեսում ռեալ աշխատող մարդկանց առաջ եւ ինչ առաջարկներ կարելի է իրականացնել։ Բիզնեսը որոշակի ձեռով արդեն է կազմակերպում, եթե այսպես ասեմ, կարավարի կարավարժան համակարգում, նաեւ աշխատող որոշակի տոկոս, որով պետք է համագործակցող ուի հետ համագործակցող կոնսալտանտները, այդ թվում բիզնես ոլորտից ներկայացվածն են կառավարման խորհուրդը։ Իսկ կառավարման խորհուրդը դա շատ լուրջ ուի համար ստրատեգիական որոշումներ կայացնող դարմին է, որը որոշում է նաև մի շարք ուղղություններ, թե ինչպես է ուղի զարգանում կամ այն։ Երկրորդ ու պետք Հարվարդի օրինակը, ես է կարող եմ ելնել Օքսֆորդի օրինակ, որի դեպքում 3 տարի դասավանդելուց հետո անպայման պետք է դասախոսը պետք է sabbatical year, այսինքն մենա հետազոտական 1 տարի աշխատանք կատարել, ոչ թե բիզնեսում, այլ ինքը պետք է կատարի, այլապես եթե բիզնեսում ինք միայն կատարողական ոլորտում շատ լավ աշխատող կարելն է, բայց այն միտքը, որը պետք է լինի, այսինքն կրթությունը եւ հասարակությունը մենք ասում ենք իտելիկան հետ եւ առաջացնող, այլ ոչ միայն կատարող, պետք է նաեւ հետազոտությունների լայնարկում նկատում եմ միջոցով կատարի։ Հարցս վերաբերում է նրան, որ հաճախ ունենք իրականությունում իրավիճակներ, երբ դասախոսը գալիս է խոսում ամի բանից, որ ինքը երբեք գործնականում ոչ տեսել է կիրառվում, ոչ գիտի ոնց է կիրառվում, իրեն որ հարցում են, իսկ ես ինչի համար է, ինքը նույնիսկ չգիտի դա ինչի համար, այսինքն կարող ենք վերել կիրառական մաթեմատիկայի հետ կապված այդ ամբյոնից դեպքեր ռեալ դիտեմ, հարցը ընկնելիք վերջացնեմ միտքս, օրինակ առարկա են անցնում, որը ուղիղ կապ չունի ծրագրավորման կամ կիրառական գիտություն մաթեմատիկայի հետ, բայց անմիջական կապ ունի հետևից, հա, այսպես ասեմ, ոչ անմիջական կապ ունի այդ ոլորտին, ու եթե դա չիմանաս, հետո դժվար կլինի լավ մասնագետ դառնալ, բայց եթե դասախոսին հարցրել են, հա, ռեալ օրինակ եմ պատմում, որ իսկ ինչի համար եմ սա սովորում, ինքը ասել է, այդպես տրված է, այդպես սովորում ենք, վերջ, ես չգիտեմ ոնց է այս խնդրի լուծում տրվում։ Փոքր նկատմամբ եմ երկարտեմ։ Ստերեք պատասխանեն, կախված է ինչ գիտության մասն է, հումանիտար, բնական կամ hard science, հասկացա՞ք, թե հասարակագիտական։ Հումանիտար գիտության մասին ես կարող եմ ելի չհամաձայնել եւ կարող եմ ինքս մի շարք օրինակներ բերել, որ հումանիտար գիտության կամ առարկաների բարակայում բավականին դժվար է պատկերացնել բիզնես ոլորտը, որտեղ պետք է մենա մարդը եւ իրականացնել։ Եվ կարող եք հա հակառակ օրինակներ բերել, այսպես ժամերով կարող եմ միջել իրականում, պետք է առաջարկում պահանջարկը համար, եւ հասկանում եմ ինչի մասն եք խոսում, պետք է բալանսավորված լինի, բայց կրթությունը բիզնես մտածելակերպով եւ բիզնես ուղղությամբ չի կարող եք չպետք է շարժվի, այսինքն այն միտքը, որ
առաջ տանի եւ գիտությունը եւ հասարակության եւ կրթություն դա ավելի շատ հետազոտական աշխատանքների շնորհիվ է իսկ բիզնեսի ոլորտում ամեն դեպքում ես որքանով ինքսեմ պատկերացնում դա կատարողական դիմում ես կարծում բիզնեսը պետք է ընդհանուր չնասնացի կրթության որևէ բնակավայրի որտեղ բիզնեսում հստակ շահել դա կեշամից ստանաց ոչ մի բան եւ ուսանողների հաշվին ուսանողների ճնշելու հաշվին կեշամից ստանալը հասարակելի է ես կարծում եմ որ միակ ձևը որ բիզնեսը կարող մասնակցի դա հնարավորինս շատ շատ հարկային վճարի պետությանը այսինքն որպեսզի պետությունը կարողանա բիզնեսը դիվաթարկելու հարաբերության եւ նաեւ հասանելի կրթության ոլորտին եւ ցանկալի բոլոր մակարդակներին կրթությունը դառնալու անվճար։ Ես նա կարևոր բան պետք է ուղի չեմ կարա չնշեմ, հա։ Ես միշտ վատ եմ ասում, երբ որ մենք անդադրում ենք համատում ենք Օքսֆորդի, Քեմբրիջի, իրականում ենք ասում, դրանք սարսափելի համալսարաններ են։ Այնի կարող է ոչ պոպուլյար բան եմ ասում, որտեղ իրանց բաց գիտելիքը սարսափելի ուղղված է եւ այլի այդ գիտելիքը ես ուղղակի մոտիկից ծանոթ եմ, հա դրան։ Այս գիտելիքը ամբողջությամբ ուղղված է եւ ծառայում է ստեղծելու նաեւ լիբերալ հասարակության, կապիտալիստական հասարակության էլիտաների, որոնք ի վերջո Մեծ Բրիտանիայի քաղաքական էլիտայի 99% գալիս է Օքսֆորդից։ Սրսափելի է դա։ Ես Մեծ Բրիտանիայում ասել շատ լավ գիտեմ վիճակը տարվում։ Եվ ես երբևէ հմում չեմ անում, ասես համար շատ ավելի լավ է մեր, չգիտեմ, Բրյուսելը կամ Եվրոպան, որը հավաքում կապված եմ սրսափելի գիտելիքին տալիս, հա։ Բայց դերերը չեն կարում էլ կարքի ուղղեն, շատ ավելի քիչ բացնեն, քան օրինակ Օքսֆորդը կամ Քեմբրիջը։ Ես շատ վատ եմ զգում, որ մենք իրանց այդ համակարգում սրսափելի է։ Համես կրթությունը որտեղ ո՞մա դրվում է ուղղված։ Ես չեմ պատկերացնում որևէ համասարական որևէ համակարգ որ տարեսա կրթությունը չի տարես ուղղված։ Ուրիշ հարցը պետք է ուղղված լինի մարդու երջանկության։ Ուրիշ հարցը է ուղղվածության պոտենցիալ։ Այսինքն Օքսֆորդում լավ են կարողանում ուղղորդել, մեր մոտ դրանքան լավ չեն կարողանում ուղղորդել։ Միակ տարբերությունը դա չէ, թե չէ չեմ կարծում որ դրանում նպատակային առումով որևէ տարբերություն կա։ Հենց գալով ձեր հարցին, գիտեք ինձ ծանոթ ձեր հարցի պատասխանը ամբողջովին կախված է դաշտից։ Հասկանում եք որ դաշտում են գտնվում։ Դա բնագիտական դաշտ է, դա հումանիտար դաշտ է, որտեղ օրինակ եմ արդ ձեր մասնագիտական բլոկի մեջ, հա, դուք լրիվ իրավացի եք։ Ձեր մասնագիտական բլոկի մեջ կրթությունը, ֆորմալ կրթությունը չունի այնպեսի առաջնակարգ նշանակություն, ինչպես օրինակ եմ իմ դաշտի մեջ հումանիտար, կոնկրետ պատմական գիտության, հա, ուրեմն մեջ։ Ձեր դաշտի մեջ բիզնեսի ներգրավվածությունը իմ կարծիքով շատ ողջունելի է։ Իմ կարծիքով անգամ Հայաստանում բիզնեսի ներգրավվածությունը ձեր մասնագիտական ոլորտում պետք է շատ ավելի շատ լինի, քան ինքը հիմա կա։ Բայց իմ մասնագիտական դաշտում այսօր չեմ պատկերացնում բիզնեսմենը պատմության ֆակուլտետում ինչ պետք է անի։ Այսինքն այստեղ պետք է լինի ոլորտային մոտեցում։ Այստեղ ամեն մի ֆակուլտետում պետք է լինի կախված այդ ֆակուլտետի այդ տված մասնագիտական առաջնահերթություններից, խնդիրներից, տվյալ դաշտի ուրեմն առանձնահատկություններից համապատասխան մոտեցում։ Ձեր որ դուք ձեր վրա օրինակը վերցեք, ես ենք ասեմ, հա, քիմիա օրինակ կա Ցուկենբերգ, չգիտեմ, կա Բիլ Գեյթս, հա, կա մարդիկ, ովքեր ֆորմալ կրթություն չեն ստացել, բայց ինչ են դարը, բայց դե իմիս կոմիցիան ես անսահման քանակությամբ մեծություններ կարող եմ ասել, որոնք ամբողջ կյանքը կրթություն են ստացել ու հասել են շատ մեծ նվաճումների։ Այսինքն, որևէ կողմից բերված բացառությունը դերևս ապացույց չէ, որ այդ ամենը չէ սխալը։ Ի վերջո մարդությունը ինչի ասել ֆորմալ կրթության, որտեղ ֆորմալ կրթությունը միակ ճանապարհն է եղած գիտելիքն ու եղած բարքերը ինստիտուցիոնալ ճանապարհով ծերունդներում փոխանցելու։ Եվ թերևս միշտ մահը այլ ընդրանք ստերան չկա։ Եվ ես ուզում եի ասել, որ ձեր վերած օրինակները, թե ես ու իմ շրջապատումով մարդիկ համասարանում համասարանական կուրսերից օգտվել են։ Ես ինքս թե ԵՊՀ-ն, թե ամերիկյան համալսարան, թե ժողում կուրս եմ վերցրել ու գնացել սովորել։ Այսինքն ես իմացել եմ ինձ սա պետք է, ես գնացել ու իր այդ բոլոր մասնագետները, որոնք կան շուկայում, նույն կերպ եմ վարվել, հա։ Այսինքն խնդիրը ոչ թե կրթություն մերժելու մեջ, հա, այլ ուղղորդվածության երևի առի մեջ է։ Ու ընդունում եմ նաև ոլորտային ձեր ասած տարբերությունը, ուղղակի իմ ոլորտի հետ կապված ինչի հետ հարցը տվեցի, ես այդքան ծրագրավորման ոլորտից չեմ, ինչքան մարքեթինգի վաճառքների ոլորտից եմ, կառավարման ոլորտից եմ, ու հաճախ լինում է իրավիճակ, երբ որ իմ մոտ գալիս են հարցազրույցի համասարան ավարտած ուսանողներ, հա, ովքեր ավարտեցին, եկել են հարցազրույց անցնել, որ անցնեն աշխատանքի, եւ իրենց դու մի քանի հարցեր ես տալիս, հասկանում ես, որ իրանք տեխնոլոգիային
ծանոթ են, հետո իրանք մտնում են աշխատանքի մեջ, իրանք սովորել են կատարյալ վիճակը, հիմա գալիս են շուկա ու հասկանում են, որ շուկայում կատարյալ վիճակ չի։ Այսինքն դուք պետք է կարողանաս այդ ամեն ինչը միքսես, ինչ որ տարբեր տեխնոլոգիաներ միացնես իրար, բաժանես իրարից եւ ստանաս ինչ որ արդյունքներ են պետք։ Այո։ Ու խնդիրը առաջանում, որ երբ որ նա գալիս է երրորդ կուրսի ուսանողը, մտնում է սկսում աշխատել, հետո գնում է իր դասախոսին սկսում ասել, բայց սենց փորձից ելնելով։ Իր դասախոսը սկսում է իր հետ չհամաձայնվել, որտեղ ինքը փորձում չի տեսել դա։ Ու հետազոտական տարբերակով անկեղծ ասած մի քիչ այդքան էլ ին ոլորտում համենայն դեպս լուծում չի ստացվում, որտեղ միևնույն է այդ կատարյալ վիճակը, իդեալական վիճակը շարունակում է պահպանվել ինչ որ մեթոդոլոգիայի, ինչ որ տեխնիկայի վերաբերյալ։ Այսինքն փորձը միջև չի լինում, այդ դժվարություններն ու խնդիրները, որ բախվում է անհատ աշխատելուց, չի առաջանում։ Հիմա ես դա նկատում եմ։ Ու երկրորդ բանը այդ էնա, որ իմ շրջապատում երբ որ նա խոսում ենք, ինձ այդ ահավոր անհանգստացնում է, այլի քաղաքական ոլորտը, ես ահավոր միտված եմ այդ ոլորտին ինչ որ բան տալու։ Երբ որ օրինակ խոսում ես, որ բիզնեսը դա ներդրում անի համար, սա ունի ինչ որ կոնկրետ ֆակուլտետում, որպեսզի հետո տեղից ինքը գա աշխատողներ տանի, պարտադիր չի էժան։ Ես օրինակ պատրաստ եմ նույնիսկ ավել վճարել, այդքան ծայրային է մաշուկային վիճակը դառնալ, հավատացեք ինձ, մեր ոլորտում աշխատողը դժվար գտնել։ Ես մոտավորապես 6 ամիսը աշխատող եմ մանկալից, չեմ կարող գտնել, այսինքն ծայրահեղ վիճակը։ Հիմա ստացվում է, որ երբ որ դու ասում ես գնանք ներդրում անենք, ասում են, իսկ դու որքանով ես վստահ, որ քեզ կտան մասնագետ, որը համալսարանից դուրս գա ու գա քո մոտ կաշխատի եւ ոչ թե դու ստիպված չես լինի իրան վերցնես, մի տարի էլ վերապատրաստես, որ ինքը շուկա մտնի։ Այ այս սրա մասին էր խոսքը, ոնց կարանք այս խնդիրը լուծենք։ Դե դուք այդ խնդիրը լուծումը ոնց որ նշվեց, դա բիզնեսի ավելի ներգրավումն է, փոքր այդ մասնագիտությունը ինչու է ինչ ֆորմատով։ Իրականում այս խնդիրը, հա, երբ որ այսինքն իրենք ուսանողներին վերցնում են, մի հատ վերապատրաստում են, օրինակ դասում նաև նման ինչ են անում, արդյոք անգամ հենց դրոցից հետո է ներգրավվում գործի մեջ, որտեղ ասում են մենք միանգամից մեր այսպես մասնագետների կպատրաստեք առանց իրանք ֆորմալ կրթություն ստանալու։ Իսկ նա ձեր ասացի մեջ երկու բան կա։ Մեկը այն է, որ Հայաստանում, հա, տեսական, ու լավ, ընդհանուր տեսական մեր գիտելիքը չի համապատասխանում պրակտիկ դաշտին, այսինքն մեր գիտելիքը ինքը մնում է այն գիտելիքը, որը որ մեզ փոխանցվել է, ու չկա այդ գիտելիքը յուրացնելու հմտությունը։ Եվ հետեւաբար, եթե մենք հմտություն չունենք, հա, արդեն ինքը պրակտիկ դաշտում դառնում է չի կիրառելի անօգտակար ինչ-որ մի բան։ Այս մի խնդիրը դա է, ինչ վերաբերում է այդ որ կադրերը պատրաստվում են, բայց իրանք դիտանի չեն լինում աշխատանքի կամ իրաց այդ պետք է աշխատեն։ Իսկ հիմա այստեղ հարցը պետք է ուղղակի բուհ աշխատաշուկա կապ ամեն դեպքում լինի։ Նախ որ ուսանողը իմանա, որ ինքը բուհից հետո, հա, պոտենցիալ կարող է ինչ-որ աշխատանք գտնել, եւ երկրորդը նույն աշխատ գործատուն է իմանա, որ ինքը այո, ունի պատրաստի մասնագետներ ու կարող է ներգրավել աշխատանքի մեջ։ Ես ամեն դեպքում կարծում եմ, որ աշխատաշուկա բուհ կապը պետքա ինչ որ ձևով լինի։ Ինչպես այդ հաճույքը հենց այդ ինչպես։ Դա ռացիոն է, հա։ Իսկ անհնգստվում այդ տեսական դիտելիք, տեսական դիտելիք Հայաստանը ոչ միայն եւ ոչ այդքան տեսականն է, այլ նաեւ հնեցված հին ոճապերի դիտելիքի մասն է իրական խոսում։ Բայց երբ որ դու դրսում ես տեսնում ես, թե ոնց հասարականում առակտերերով եւ տեսական մասը, որից մենք ուղղակի կտրված, հա, կարող ենք ներ դնանք չլինել։ Նաեւ սրա մենք խնդիր ունենք, որ պրակտիկայում կարող են չներկցնակ, որովհետեւ դրսի ափդեյթի դեպքում տեսական դիտելիքի և վերջերջո համալսարանների ներսում կա ձեր հարցին անդրադառնա շրջանավարտների միությունները, որոնք նաև կոչված են ապահովելու այս կապը, հա, իրենց կարիերայի կենտրոնը կամ հա շրջանավարտներ, ուրիշ բան թե ինչքանով են արդյունավետ աշխատում, ինչքանով են իրականացնում իրենց ում գործարում, դա հարցը ուրիշ կողմ է, բայց նրանք պետք է միտված լինեն ապահովելու կապը իրենց շրջանավարտների, ուսանողների, ապարտ ուսանողների եւ ձեր ասած, հա, բիզնես աշխարհի։ Հա, իմ հարցը տվյալն է, եթե իրենք կատարելապես պահում են կապը։ Չէ, պահում են, ենթադրենք, պահում են կապը։ Հիմա ուսանողը ստացել է տեսական գիտելիք մի ոլորտում, որը ծայրահեղ փորձարարական ինչ-որ կողմեր ունի։ Ինչպես է կրթական համալիրը ներգրավում կամ պետք է արդյոք կամ մեկ այլ ալտերնատիվա կա ներգրավելու բիզնեսը, որպեսզի գործնական գիտելիքներ փոխանցվի։ Այսինքն որ ուսանողը գնաց պրակտիկան, որը ուժը գրքին արդյունավետ չեմ բնում, այսինքն որ նա հիմնականում ուսանողները գնում են վերջին ավարտական
ուսում ընդհանրապես 4-3 շաբաթ կօգտվեն, գուցե դրանք պետք է ավելի շատ ասեմ, բայց թողնել բիզնեսը որոշի բիզնեսն է ուժի կրճավորը, ես էլի որի ասում եմ ձեր ասպես ասում եմ Հայաստանում բոլոր մեխանիզմները կան մշակված իրականում, հարցն է թե այդ մեխանիզմները որքանով են արդյունավետ գործում, իսկ թե որքանով են արդյունավետ գործում այդ երկու կողմերն են դրա համար որոշիչ են, որ կողմի չափուլը ուզում իրանից օգտվածքը դե հա միապակա այս հարցի հետ ուրեմն կապված տեսեք ստերստոն այդ մեզ պետք է ունենա այդ կամավորության ինստիտուտը, այսինքն ամբողջ աշխարհում տարածված է որ ուսանող իրավունքության տարիներին նա զբաղվում է ուրեմն կամավորական աշխատանքով, ինչը մեր իրականությունում շատ քիչ իրական տարածում ունի, օրինակի համար չգիտեմ ձեր բիզնեսի չգիտեմ ինչքանով կիրառելի կլինի ձեր ոլորտում, բայց եթե ուսանողը որը որ սովորում համասարում 3-րդ կամ 2-րդ կուրսի վերջից սկսի ձեր մոտ մի տարի օնա կամավորություն անի, իսկ այն բոլորին պրակտիկ բաց է որ ինքը ունի համասարանում ստացած կրթության մեջ դուք կարողanak արդյունավետ համալրացնել ու համասարան ավարտելու դա ձեր մոտ աշխատի։ Դե հիմա ասենք ենք անում, մոտ 20 հիմա ես կոնկրետ ունեմ ինտերնետ, որ այո, այո, լուծումը ոչ միայն Հայաստանում, ոչ թե Հայաստանում, այլ թերևս ամբողջ աշխարհում պրակտիկան ընդհանրապես այս կամավորության ինստիտուտ։ Եվ վերջում, գիտեք, այդ շուկայական բանը մենք էստեղ միջան ինձ թվում է քննադատեցին։ Ես ինձ անծանոթ է այս պայծիապ աշխարհում որևէ այլ համակարգող ուժ քան շուկան։ Այսինքն հա ցավոք սրտի ես էլ բան չեմ ասել, շատ լավ դեր եթե մարքս Էնգելսյան դիալեկտիկան աշխատեն մենք էլ անցում կատարին կապիտալիզմից առանձին բարձր հասարակակի, բայց ես ոչ չեմ կանցել, ուրիշ կարգավոր ուժ կան շուկան չկա աշխարհում։ Չէ, ես պետք է խոսեմ ուղիների դեպի եկ կարացում նրան, բայց ես էլ եմ շտապում պետք է գնամ 10 րոպե բարվա դերս ամբողջ հարցը այն է որ ես ամենասկզբից էլ ասացի որ պետք չի դեպքերը եւ երևույթները քննարկել ելնելով մի միայն ներկայացուցիչ ներկայացուցիչ պետք է մտածել դրանից անի։ Հիմա դուք որ ասում եք ես առաջարկում եմ, չգիտեմ, ինձ պետք է մարդիկ օգտվի, չկա դա նշանակում է որ շուկան առաջ է մարդկանցից, դա շուկան, այսինքն շուկան է թելադրում թե մարդիկ ինչպես ապրեն, մարդիկ ինչպես երազեն եւ մարդիկ ինչպես մտածեն։ Այդ բաբար ես երազում եմ այնպեսի համակարգի մասին, այնպեսի համակարգի մասին, որտեղ որ մարդիկ իրանք կարողան թելադրել, թե իրանք ինչ տիպի ծառայություններ են իրանք անհրաժեշտ։ Հիմա տեսեք, Հայաստանում շատ ուժ խնդիր կա ընտանեկան բնության, չէ՞, զոհերի կացարանն է։ Ոչ մեկ է ծառայություն չի առաջարկում, որտեղ դա բիզնես չի, դա շարքաբեր բան չի, այսինքն որտեղ դա գերշահույթ չի բերում, ոչ ոք չի տեր։ Այսինքն պետքա սկսել մտածել այդ ուղղությամբ, արդեն ժամանակն է մտածել այդ ուղղությամբ, որ մտածողությամբ չստացվի։ Այս քաղաքի սոցիալիզմը տոտալիտար պետության իրավիճակի հետ խառնում է եւ շատ մանիպուլյացիոն ձևով է ստանում։ Մաքս Էնգելսյան դիալեկտիկա չաշխատել։ Մաքսը բաց չի, բայց դիալեկտիկան չի դրանից օրինակ ինչպես կտեսնենք նախորդ բժիշկը
ֆիզիկոսը, կենսաբան, դիցուն։ Շարունակ, կենսաբան միշտ այդ ամենը հեշտ է փոքր արել։ Մշակման մասին ես ձեզ ինֆորմացիա եմ տալիս, դուք ինձ հակառակեք, Տաթևը վկա, ասում եմ դուք գտեք ինչ սխալներ կան, այսինքն ես անընդհատ միջավայր եմ ստեղծում կասկածելու իմ տված գիտելիքի վրա, եւ ես անում եմ շատ ինքնավստահ ձևով, բայց որ կարևորը որ մարդիկ կասկածեն դա, ուրիշ բան եք հարցնում։ Ինչպես եք սովորեցնում, որ այդ սխալը կա, ոչ թե ասում եք, որ սխալը ձեր կողմից չէ, ասում թե սխալը դեր կա։ Եսեք, հա, հա, ես հասկացա։ Օրինակ մի ինֆորմացիա եմ վերցնում, ենթադրենք, հա, այդ ինֆորմացիան, որ բոլորին թվում է, որ իրան գիտեն եւ դա բարձրագույն ճշմարտություն է, եւ ուղղակի մենք ասում ենք լրատվամիջոցների մեկ էկրան ունենք մենք, եւ դնում ենք մի քանի վեբկայքեր ենք բացում ու տեսնում ենք, թե այդ նույն մեզ այն ինֆորմացիան, որ մեզ համար բարձրագույն ճշմարտություն է, մի քանի 4-5 վեբկայքեր ինչպես են տվել այդ ինֆորմացիան։ Այսինքն բացարձակապես տարբեր ձևով են ներկայացնում եւ տարբեր քաղաքական եւ կուսակցական լույսի ներքո, այսինքն այդ քննադատությունը դուք ինքնատեսակ ակադեմիական դերից է։ Հա, ակադեմիական, օքեյ։ Չէ, ակադեմիական չէ, հա։ Ընդհանրապես, այսինքն համատությունը մեզ մեդիաների աշխատանքի միջոցով նախ եւ առաջ ցույց են տալիս, որ ինչ շմարտությունը որ ֆանդոկների կարող ես գնամ օրինակ նենամ ասեմ Երևանի հարային տրանսպորտը շատ վատ է, հա, կամ Երևանի հարային տրանսպորտը շատ լավ է, դա դեռ ոչինչ չի նշանակում, հա, մենք գնում ենք ցույց են ուսումնասիրել օրինակ վեբկայքեր ինչ են գրում դրա մասին, արդյոք իրենց անձնական փորձից են խոսում, հա, մենք քննարկման եւ քննադատության միջավայր ենք ստեղծում, բայց ես իհարկե նաեւ շատ մեծ քննադատություն եմ ակադեմիական դիտելիքի հանդեպ, բայց մենք կարող ենք դիմիցը հետո խոսել։ Այսինքն եթե ինֆորմացիոն դիվերսիֆիկացիայի գործում տարբեր ռեսուրսներից են գործում, ինչպես են որոշում որ ինֆորմացիան ստանալ։ Հենց դա, ստանալ ինֆորմացիա չկա, այսինքն որպես այդպիսին դա վստահելի ինֆորմացիան ըստ ինձ ձևավորվում է քո պրակտիկ փորձի եւ քո ռեֆլեքսիա, ինքնառեֆլեքսիա, ինքնառեֆլեքսիայի հմտությունները զարգացնելու միջոցով։ Այսինքն, տեսեք, հստակ դիտելիքը ինքը կապիտալիստական տերմին է, որովհետև ենթադրում այն վերջնական արդյունք, չկա ամբողջ գլոբալ process-ների մեջ չկա վերջնական արդյունք, ամեն ինչ process է, եւ եթե մի բան այսօր հստակ դիտելիք, ինքը բավ հստակ դիտելիք չի, հենց այդ այն է ամբողջ process-ը։ Իսկ եթե դուք խոսում եք հստակ ակադեմիական դիտելիքի մասին, ասենք, որն է ակադեմիական դիտելիքը, ես ասենք հստակ գործնական դիտելիք։ Հա, եկեք գործնական դիտելիքների մասին։ Հա, ես հենց դա եմ ասում, որ այն ինչ որ իմ կարծիքով որը ուսանողները պետք է առաջնորդվեն, դա նախ եւ առաջ իրանց գործնա իր փորձը Գիտեմ, դուք ինչ եք, ես ունենք իմ ուսանողներին միշտ ասում եմ, որ իրանք նաև շարժում են, իհարկե, տեսեք, որպեսզի ես կարողանամ հստակ ինֆորմացիա որոշում կայացնել, հա, եւ պետք է դրա համար ինչի էի ասում, հիմա այս համար կարևոր է արժեքային դյուրեղացում, հա, այսինքն մեկը ձախան, մեկը աջան, մյուսը լիբերալ է, Եվրոպայում, չգիտեմ, ասեմ, կամ տարբեր տեղեր, մարդիկ ունեն իրանց վստահելի աղբյուրների շրջանը, նաև մեկը չգիտեմ, ի՞նչ դերթակարտում են, մյուսը ձախական դերթակարտում, մյուսը կարծում են ձախական, հա, մյուսը կոնսպիրացիոն ինչ-որ տեսություններ ա։ Այսինքն ես որպես դասախոս, որը տեսակի ձևով չեմ պատրաստում ինչ-որ մեկին տալ, ինչ-որ մեկին պետք ասնել վերջնական որոշում որոշակի հարցի վերաբերյալ։ Ես ընդամենը միջավայր եմ բացում, որ իրանք սկսեն մտածել, այսինքն նույն կրթության վերաբերյալ, մենք ուզում ենք ավելի
աչական կրթություն, թե ավելի ձախական կրթություն։ Հիմա այդ մարդին պետք է որոշինք ինչ տեսակ կրթություն ու հետո չէ, բացարձակապես չեմ ուղղում։ Չեք ուղղում ուսանողին հասկանալու, թե ոնց ինֆորմացիա ստանալ։ Ես ուսանողին տալիս եմ համադրություն, համադրում եմ այդ աղբյուրները, հա։ Դու չեք ուղղում։ Չէ, ես ինքս չեմ ուղղում, ես չեմ էլ ընդհանրապես դեմ եմ, եթե ինչ-որ մեկը ինձ ուղղում։ Ես երևի եթե փորձամանրադառնամ, տեսեք, դուք ինչ եք հասկանում քննադատական հատվածը։ Եթե բառը գրում ես, նշանակում է քննել, եւ հետո մենալ բնավորություն դատել, դատողականություն ունենալ եւ հասկանալ համաձայն ես թե չէ։ Մեզ մոտ կարող են դասախոսի վրա վերցնել այդ քննելու կարողությունը, մարդը թե ինչպես է զարգացնում այն, իսկ դատողությունը դա մնում է դա երկ կողմանի հետ, դատողությունը արդեն մնում է ուսանողի վրա։ Դա մեկ, ձեր ասածը ես չեմ հասկանում, դուք ուզում եք ինֆորմացիայի ֆիլտրում, գրագիտության բարձրացում, մեդիա գրագիտություն, եթե մեդիայի մասին է դիսկուսիա։ Որոշ դա կարող է լինել, այսինքն քննադատական դատողությունը տարբեր դրսևորում է կարողանալ, դա որոշումների կայացման դրում է։ Ես որպես դասախոս կարող եմ որոշել եւ ուսանողների հետ շփվել, ասել՝ սա դասագիրք է եւ ես որպես քննադատական դատողություն գրող անձ դեմ եմ դասագիրք աստվածին։ Ուհում չպետք է լինի մեկ դասագիր, որովհետեւ դասագիրքը յուրացնում է գիտելիքը եւ ներկայացնում է ակնհայտ ճշմարտություն, որը համաձայնելով օրյա հետ այնիշ ճշմարիտ է հիմա, կարող է ճշմարիտ չի բաղը կամ կարող է ճշմարիտը եւ ուսանողի համար։ Օրինակ որպես մեխանիզմ դասագրքերի բացառում։ Դա օրինակ է, մնացածը կարող են տարբեր լինել, հա։ Որպես մեխանիզմ, այն պոտենցիալ։ Ինձ թվում է համորացա ճիշտ ասած հասկացել։ Դրա ասածը դրա, բայց եթե հիշեմ։ Լավ, ես ունի կետ ասեմ, շատ տարածված իրականում այս ուղղությամբ միջակայանության բուհերում դա գիտելիք տվողն ու գիտելիք գնահատողը տարբեր մարդիկ են։ Այսինքն մի հատ միշտ ինչքան է դասախոսը լիբերալ լինի, ինչ ուղղորդող լինի, միշտ մի հատ բանկ անջերպետ կա դասախոսի եւ ուսանողի միջեւ, դա գնահատումն է։ Որտեղ ուսանողը հատկապես եթե ուսանողի պոտենցիալ ցածր է, վախենում է այդ իրողությունից, եւ երբ որ դու այդ անջերպետը հանում ես մեջտեղից, այսինքն գնահատողը ի վերջո լրի բան մարդ լինում, ուսանողը դասախոսը միայն դրիկ տվողն է, դա բավականին ջարդում է այն իմպերատիվը, որը որ կա դասախոսի եւ ուսանողի միջեւ։ Ինձ թվում է օրինակ մեր քննադատական մտածողության զարգացման տեսանկյունից սա կարելի է օգտագործել որպես գործիք։ Օրինակը վերեմ, ուղղակի ձեր ասածի շարունակությունը լավ կլինի։ Քննությունների ժամանակ քննությունները տարբեր են, մենք խոսեցինք քննության տեսակներից, քննադատական մտածում կան նաեւ տեստային համակարգի եւ այլն։ Դրսի էլի բավականին առաջատարուհերից մեկում խոսքալի օքսիդի մասին է։ Ամենադժվար քննությունները օրինակ համարվում փիլիսոփայություն, առարկայացնող քննությունները, որտեղ ուղղակի կարող են լինել ընդամենը 1 բառ կամ ֆրազ, եթե պետք է դա կարողանաս 4-ից 5 ժամ ընթացքում շարադրել։ Ամենաբարձր գնահատման չափանի շահայրն է, եւ փիլիսոփայական արխիվը եթե բացում ենք, տեսնում ենք օրինակ հարց է եղել՝ why, ինչու։ Պատկերացրեք, քննական բազմության մեջ մեկ հոսքի հոգի է ստացել 100 բառ, որը ուղղակի պատասխանել է why not։ Մարդի գրել են 6 ժամ պարբերաբար եւ չի նշանակում նրանք չեն ստացել, գուցե ստացել են 70-80 հարաբերականությամբ, բայց այն գիտելիքը չկա, որը դու պետք է գրես, որը մեզ մոտ է խրախուսվում։ Պատմության դասագիրքը անգիրան ես, եւ եթե 1 բառ դու բացես թողնես, 20 բառ չես ստանալու եւ հաջողություն իրավաբանության մեջ անուջար սովորելու շանս։ Այդ պարբերական դիարը որը դիստիկին։ Օրինակ բերեք ասեմ։ Բնական բնական գիտություններից չեմ կարող պատասխանել։ Հա, օրինակ լա, օքեյ։ Նանոբրի տարբերակ չի մասնակցում բնական գիտությունը։ Լա, եթե այսինքն վերցնեմ, չգիտեմ, կենսաբանություն, մաթեմատիկա եւ այլն, բանաձևեր, որոնք ժամանակին ուղղակի համարվել են անհնարին, որոշ չգիտեմ, 10 տարի, 20 տարի, 50 տարի կտրված հետքով լուծումը գտնում են։ Հիմա եթե ես կամ ես օրինակ ինքս, երբ որ իշխում եմ դպրոցական տարիները, երբ որ մեզ սովորացնում են մեկ բանաձև, որով պետք է լուծեն երկրաչափությունը, եւ պետք է ինքն ստանանք այդ պատասխանը, մենք լուծում ենք մի քանի հոգով օրինակ, ուրիշ ձեւ պատասխանը ստանում ենք, ուզում թե չասում էր դա սխալ է, մենք ասում ենք ինչու։ Բանաձևը որտեղ ինքը ասում էր, սա եմ սովորացրել, թեորեմա սա է, եւ դուք չեք իրարը։ Եթե ես հիմա քննադատական մտածողություն չունենամ, ասեմ, այ դու երկուս ես ստանում, որովհետեւ մեր անցած բանաձևով դու չես իրար այդ, բայց երեխան այդ տարիքում հատկապես բավականին բաց է ինֆորմացիան ստանալու, լրացնելու այդ ուղղությունների համար։ Բանաձևերը ժամանակին երեխային նման դեր կարծում են, որ բանաձևը ստացվել է։
ձևի դեմ գնալը ամենական գիտություններում արդեն յուրաքանչյուր դիտերիկների յուրաքանչյուր դիտերիկների դեմ գնալը Այսինքն չեն վախեցել հարցեր տալ, չեն վախեցել գնալ դեսեր տեսնել, գնալ մյուս մոլորակներին, այսինքն այո, նույն մեթոդներով ինչ որ նա զարգացել է դեռ։ Տեսեք, այսինքն ուզում եք ասեք ֆիզիկան չի զարգացել, զարգացել է, բայց ինչպես է ֆիզիկան զարգացել, նույն հնարավորությամբ ինչ որ ժամանակ է մնացել, ինքնով նույն հնարավորությամբ, բայց հարցեր տվել են, չեմ ասում, հա, նույն հնարավորությամբ քննադատել են նախորդների արդյունքը, հա, ինչ է, օրինակ տեսեք, վիրահատությունը Ասկայացում ասցին արդյոք այդ լավագույն մեթոդն է։ Միգուցե ինչ որ բան մտածենք, որ չվիրահատելիս մարդ դից այդ կարգի դիսկոմֆորտ չստա։ Հարցերը ընդհանրապես ես ուղղակի Երևի ինձ նոմա կամիոն սրա հետ կապած լավագույնն է ասել, ասելա 2 գումարած 2 հավասարի 4 գումարած 1, մեկը այն է, ով որ գումարում է անում։ Իսկ մասնարով ամենիջ ասում, այսինքն թե բնական գիտություն լինի, թե հումանիտար գիտություն լինի, քննադատական մտածելակերպը դա մարդու մտածելու ձևն է, թե հիմա ինքը հումանիտար մտածողության կրող է, թե բնագիտական մտածողության, ինքը մտածողության կրող է, մտածողությունը միշտ պիտի լինի այդպիսի։ Ու հիմա ես հասկանում եմ քո հարցի ասածը, բայց ամեն դեպքում մի քիչ տարբեր դաշտեր են։ Մարդիկ, որոնք ասում էին կամ ուզում էին ժամանակի որ կլոր է, եւ մարդիկ, որոնք ինչեւ էլ զուգացված համաձայն չեն, մարդկանց արվում էին։ Ջորդանը բռնել վարվում է դեռ ասում է կլոր, որովհետեւ մա հումանիտար առանձնացված չէ այդ հարկը։ Հումանիտարը մարդիկ կան, որ գնահատում են մտածելակերպը, եթե համարում որ երկիր հարկ է։ Եթե ձեր սկզբունքով լոգանում ես եմ հասկանում, նաև թե դեղագործություն ուրեմն չէ ընդհանրապես զարգանալու, քիմիան չէ զարգանալու, որտեղ կարող են հված ձեր։ Մեր ասած ուրիշ է, եթե մենք օրինակը վերեցինք հայրենասիրությունը, որը ասում է պետք է բուհերում դասիրակվի, մենք քննադատական մտածողություն ենք մտցնում, արդյոք դա կա մենք ձեր, ինչպես է սիրում քո հայրենիքը, եւ դա պետք է դասիրակվի թե չէ։ Օրինակ ես սենց հավելում անեմ, հա, տեսակով, եթե բնագիտական առարկայի մեջ արդյունքը հաշվել է հեշտ, այսինքն հիմա դիցուկ խնդիրը լուծել երբեմն չի օգտագործել Պիթագորասի թեորեմը այլ ձևով լուծել, բայց իտոգով արդյունքում լուծել ավելի կարճ ժամանակացածում ավելի լավ, հա, ինքը հաջող է, այսինքն իա դեպքում մտածելակերպ աշխատել, ինքը նոր թեորեմը օգտագործեց։ Հումանիտար դաշտում տենց չի, հումանիտար դաշտում արդյունք չափելը տենց հեշտ չի։ Ու դրաမှာ մեր դեպքում, երբ որ մենք ասում ենք քննադատական մտածումը պետք է ամենուրեք լինի, ամեն ինչում լինի ու չկան ճշմարտություններ, որոնք ժամանակի ու տարածքի մեջ ամփոփող են, դա վերաբերում է մեր դաշտին։ Բնագիտության մեջ դա չէ, այն պարզ պատճառով, որ բնագիտության մեջ արդյունք հաշվում է հեշտ։ Ինչ-որ բան
Մենք այդ արդյունք հասկացությունը ինքնին հարաբերական է։ Հիմա քո դու քո բոլոր ակտերը որ գրում ես բնագիտական դաշտից, գրում ես հենց արդյունքի հեշտ հաշվելիության բանը ունենալով, ֆորան ունենալով։ Հումանիտար արժեքներ զարգացնում։ Այսինքն որ դուք ունենաք ամենափախած մտքերը, որ ձեզ չբարան։ Այո, այնակ Ջորդանո Բրունոյին չի հիմա չեմ բարում ձեզ, որտեղ կա հումանիտար դաշտ։ Այդ հասարակությունը զարգացնում հումանիտար դաշտի ազատության։ Բայց ո՞վ է բառում, հենց այդ քննադատության բանը դառնում է հետադիմական, դառնում է եւ այլն, բան հետո դառնում դինամիկ, այլ մարգինալը դառնում այն, որ ազատ չի մտածում, բայց Okay, մարգինալը դառնում չի, որ չեն բառում, չէ, ձգվում է, չէ։ Հիմա հիմա քես իրան, որ տասը աշխին աճիկները քո չեն շփվում, բայց քես չեն բառում, եթե դու հետադեմես։ Իսկ մարգինալը ձգվում է, բայց դու վերելը, այդ նույնպես ասենք, բարերուն համառակ բան է։ Ուղղակի ես քննարկում նրա բան։ Ես կոնկրետ անիմաստ եմ համարում, որովհետև ինչ է նշանակում հումանիտար միտքը ինչին է պետք կամ հումանիտար գիտությունները ինչին են պետք։ Տեսեք, սա դիսկուսը, տեսեք, դուք արդեն քննադատում եք մարդու քննադատողությունը։ Ես չեմ քննադատում, ես ասում եմ քննադատիկ եմ։ Ես ասում եմ, ես աշխատում եմ։ Դա քանդեք ես։ Վերջին հարցի հնարավորություն ունի։ Այո, վերջին, բայց այո, բայց խնդրեմ չմոռանանք այս օրիչի համարենք։ Հարցեր։ Դե, արդյոք հնարավոր է համասարական պրակտիկաները առանց սկիզբի ներգրավման կազմակերպել։ Այո։ Սա վերջին հարցն է։ Ուրեմն մենք ուսանողը իր պրակտիկան կարող է անցնել թերմը որևէ հասարակական որևէ կազմակերպություններում, ուրեմն կարող է օրինակ Իմ կարծիքով իմ խորին համոզմամբ աշխարհը զարգացել է ուղղակի, որովհետև մարդիկ սովորել են կամ դեռ լավ չեն սովորել խոսել եւ բանավիճել, ու դա մշտական process է այդ խոսելը։ Այսինքն մենք գիտենք, թե ինքնիս օրգանների ճշմարտությունը ձգվում է երկխոսության ժամանակ, նարկում է, չեմ, իմ կարծիքով ճշմարտություն չկա, ճշմարտությունը միշտ սուբյեկտիվ է, բայց չեմ ուզում դից գողական ճշտ ինչ-որ։ Բայց ինձ համար ամենակարևորը միմյանց լսելու, հա, միմյանց կարծիքը լսելու եւ հանուն ընդհանուր շահի եւ բարեկեցության եւ երջանկության ինչ որ զարգացման ձև գտնելն է Հայաստանում եւ ամբողջ աշխարհում։ Այո, դա է ռոմանտիկ միջոցակ, բայց դա լավ է, դա օքեյ է, դες պետք է նյարդի, որ ծտեն դրան էլի կարծիք։ Այո, իրականում ինդուստրիալիզացիան, որը սկսվեց Եվրոպայում, իրանց էլ այն ասում, դուք ռոմանտիկ չկա, այդպես կամ լուսավորչականություն սկսվեց, ասում են, դուք սենց մարգինալի ժողովրդական մարգինալի
լավ ձեր հասկանալու եւ երկրի զարգացման միջակայք կարելի է ամփոփելով միջև գա postmodern-ի դաշտից ուրեմն տեսեք ես դեռ համաձայնեմ դեր տեսակետի հետ որ ծայրահեղության մեջ դեռ չի գրել եթե մենք հետ ենք կանչում ռազմահայրենասիրական դասերակության մասին օրինագիծը մենք չպետք է գնենք լրիվ պացիֆիզմի ու դեմոկրատիզացիայի գիրկը այն բարձ պատճառով որ մեր աշխատանքն ներչեք այդպես ինչի արդյունքում տեսեք անշուտ քննարկումը կարևոր է անշուտ քննարկումը պետք է բարերաբար լինի բայց հետ վերադառնալով բարձր մատերիալների աշխարհից մեր աշխարհ ու խոսելով հասարակական բարեկեցության ու պետական բարեկեցության մասին պետք է լինեն ուրեմն ընդունված մեծամասնության հարմար եւ ընդունված ճշմարտություններ չասեմ տեսակետներ որոնցով կարող ենք որտեղ այն ճանապարհը տանում է դեպի Շնորհակալություն, շնորհակալություն մեր բարեկամներին։